Բարև ձեզ։ Բարևներ ձեզ, ողջույններ, մերսի որ միանում եք։ Այդ Շերոնը։ Բարև ձեզ, մեկ վարկյան միայն։ Ոչ մեկի մի հոգի է։ Շատ բարևներ ձեզ, կներեք որ ուշ եմ լայվ մտնում, այսօր Շուշի եմ միայն մտածում, չէ կարողանում ուրիշ ոչինչ այսպես կենտրոնանալ, չէր ստացվում ուղղակի, ողջույն, որովհետև ինձ համար ուղղակի, բոլորս գիտենք, որ Շուշին գրավելի չի, հնարավոր չի Շուշին գրավել, այնպես որ երբ որ այդ գործողությունների հետ միաժամանակ տեղի են ունենում հետաքրքիր ինչ-որ տենց կապիկային երևույթներ, դրանք մեզ միայն ստրես են ավելացնում ու որոշակի մտորումների տեղիք են ստեղծում։ Հրաշալի այս երկով եմ ես միշտ սկսում, բարև ձեզ, մերսի, որ ուշ միանում եք, ես գիտեմ ձեզ մոտ ուշ է, մեր ու ձեր միջև 2 ժամ է տարբերությունը, այնպես որ իմ այսպես պարտականությունները օրվա ընթացքում իրենք չեն փոխվել բնույթով, ես շարունակում եմ, այսով եկել ստեղ հյուր իրան պետք չի, մի քիչ սենց անենք, մի քիչ սիրունանանք, sorry, այսօր սենց բավականին հետաքրքիր օր էր, որովհետև հնարավոր չէ ամեն ինչին առանց սրտի ցավի հետևել, որովհետև մեր աչքերի առջև մենք այսքան տարի վերակառուցեցինք Արցախը։ Ես ուղղակի մեծ ցնծություն էի ապրում, երբ որ առաջին անգամ ես Արցախը տեսել եմ 95-ին, եղել եմ Մարտակերտում, ամեն ինչ քարուքանդ էր, ամեն ինչ ռմբակոծված էր, ես տեսել եմ ավերված Արցախ։ Հետո ես եկա անցյալ տարի սեպտեմբերին և տեսա վերակառուցված գեղեցիկ Արցախ և շատ ուրախացա և տեսա, որ մենք ենք ընդունակ այդ ամենը կառուցելու, մենք ենք ընդունակ մեր հողին տեր լինելու, մենք ենք տերը մեր ողջ երկրի և մեր էրգրի և եթե այս թավշյա կապիկությունը չլիներ 2.5 տարվա, բոլոր թավշյա արժեականներին ասում եմ, այո, կանխատեսելի էր պատերազմը և կանխարգելելի էր և դա էր ձեր առաջնային պարտականությունը և պատասխանատվությունը և այն ցնցումները, որի մեջ մենք տեսնում ենք ձեզ, այս ամբողջ դեղնամամուլային ելևեջումները, պատերազմի օրակարգին անհարիր պահվածքը, սկզբում ինչ-որ այտենց ժպիտներ բունկերից,
Հետո ինչ որ կան կինը, հա, այդ Նիկոլի կինը, որը որևէ առնչություն չունի բանակի հետ, ռազմագիտության հետ, բունկերներ մտնել, Արցախում ինչ որ հիմարություններով զբաղվել։ Հիմա մենք տեսնում ենք սորոսականներ ընդեղ ընկած։ Ես որոշեցի լայվ վերնագիր այսպես դնել։ Իրենց այս վերջին հատկապես 3-4 օրերի ողջ գործողությունը, երբ որ մենք տեսնում ենք քարտեզը, տեսնում ենք ամբողջ հարավը Արցախի, դա ռազմավարական առումով ոչ միայն Արցախի համար կենսական, այլ Հայաստանի համար կենսական միջանցք է ունենալ հենց Արցախյան այդ սահմանահատվածը Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Եվ բազում գեոքաղաքական վերլուծություններով լայվեր ունեմ, որտեղ ես դա հստակ ներկայացրել եմ, թե ինչպիսի վտանգ է այս բրիտանաստեղծ Թավշյա հեղափոխությունը, ամերիկաստեղծ, ընդ որում իր բնույթով ինքը չի փոխվելու, անկախ նրանից ով է գալու իշխանության սպիտակ տանը, դա ոչինչ չի փոխելու, նույնիսկ եթե լինի հեղաշրջման փորձ, դա դեմոկրատների օրակարգն է թվում է, թե մի քիչ այդպես Դավութ Օղլու են խաղացնում եւ այլն Թուրքիայում, ես չեմ կարծում, որ դա որևէ կերպ կտարբերվի, ասենք, սուլթանից երիտթուրքականի անցնող օրերի տրամադրվածությունների միջև կամ երիտթուրքականից Աթաթուրքին անցնող թուրքը մնում է թուրք։ Հայի հանդեպ, Հայաստանի հանդեպ, հայկական հողի հանդեպ, թուրքը մնում է թուրք, որովհետև թուրքը գիտի, որ ինքը ապրում է հայի հողում։ Ինքը գիտի, եւ ես չեմ կարողանում ընդունել այն հային, որը չի ընդունում, որ դա մեր հողն է, ինքը ոչ թե չի ընդունում, չեն գիտակցում դա ինչ է։ Այդ իսկ պատճառով, երբ որ գալիս է Թավշին ներող, Թավշին սիրող, չգիտեմ ինչպես է, sorry, Թուրքին ներող, Թուրքին սիրող, ինչ որ տենց մի ուժ, բնականաբար դա շատ մեծ կասկածների տեղիք է տալիս, որպեսզի չունենանք որպես հասարակություն այդպիսի կասկածներից բավականին կառուցողական բացատրություններ տվել եմ, որ Իսրայելի օրինակով, նույն Իրանի Իսլամական Հանրապետության օրինակով, որտեղ մենք մեծ մերձավոր արևելքում ենք, նույնիսկ եթե ձգտում ենք Եվրոմիության օրինակով, նույն Ռուսաստանի որպես պետության օրինակով, ցանկացած պետություն, ցանկացած երկիր, որը ցանկանում է լինել կուր պետություն, ինքը ունենում է ազգային անվտանգության տեսլական ռազմավարություն, որը մնում է անփոփոխ, այսինքն կան առանցքային ուղղվածություններ, որոնք անկախ նրանից ով է գալիս իշխանության, լիբերալներ, ազատականներ, չգիտեմ, այնտեղ թող libertarian լինի, հա, կոնսերվատորներ, հանրապետականներ, քրիստոնյա դեմոկրատ, ով ուզում է գա իշխանության, այդ առանցքները չեն փոփոխվում։ Այդ առանցքները մեր դեպքում սահմանված են, կանխորոշված են մեր անկախության հռչակագրում եւ մեր սահմանադրության պրեամբուլայում եւ հիմնական դրույթներում, եւ դա մեզ պարտադրում է, որ մենք այն ամենը, ինչ խորհրդանշում է մեր զինանշանները Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության, ինչ սահմանում են մեր հռչակագրերը, հատկապես հռչակագիր եւ գերբ զինանշան, որտեղ կա Արարատ լեռը, այսինքն պատահական չէ, որ թուրքերը ասում են, օքեյ, Արարատ լեռը ներկենք սիսը ներկեն Ադրբեջանի դրոշի գույներով, մասիսը ներկեն Թուրքիայի դրոշի, որտեղ իրանք իրանցի չի, եթե դա քոնն է, դու դրա վրա դրոշ չես նկարում։ Դու զավթիչ ես, այսինքն ինքը գիտի, որ սա մեր հողն է, ու մեր հռչակագրով ու սահմանադրությամբ հաստատագրված է դա։ Եվ իրենք գալիս են հայկական հարցը հերթական անգամ վերջնական լուծման բերելու։ Եվ այս գունավոր հեղափոխությունը տարածաշրջանում ուրեմն 9-11-ի աշտարակների անկումից ի վեր սկսած, իսկ ավելի հուժկու ձևով մեզ ավելի մոտ կոնկրետ Սիրիայից սկսած, 2009-ից սկսած հիբրիդային համաշխարհային պատերազմի գործիքներից մեկն է, որին հետամուտ են թե արևմուտքը եւ թե շահերի համընկնումով որոշ մասնակի չափաբաժնով Իսրայելը, Իրանը, Թուրքիան ամեն մեկը իր տեղում իրենց շահերի քարտեզները գծած, առաջնորդվելով կանխավ նրանով, ինչ իրենք համարում են իրենց քաղաքակրթական արժեք, ներկայացնելով իրենք դեպի ուր են գնում, ինչ ձևով, հա, եւ մենք դրա դեմ չենք կարող ունենալ մի իշխանություն եւ ուժ, որը ասում է ես իզմեր չունեմ, ես խաղաղասեր եմ, Սրանք զոհվեցին հանուն ոչնչի, տեղին ծաղիկներ, փամփուշտից զարդեր, սպիտակ շորեր հագնենք գնանք շեխիդներին, չգիտեմ, փաթաթվենք, Սմայլիկ ջղայնիկ արտադրող հիմար զոմբիլենդ վճարովի, որը վատնում է պետական բյուջեն, որը խախտում է սահմանադրությունը, պարակտում է մտցնում մեր հասարակության մեջ եւ պարակտում է մտցնում մեր բնական, մեր բնազդով, մեր գոյատևման բնազդով, մեր մեջ արդեն եղած մարտական ոգուն, ինչը անընդունելի է եւ դա ապազգային է։ Այսինքն, երբ որ ես խոսում եմ Արարատ լեռից, մեր զինանշանից, Արցախ, Հայաստան, անկախ հանրապետություններից, ինչ որ մի հայվան դնում է իր սմայլիկը, իր ջղայնիկը, ես գիտեմ, որ դա խոճուճնոցից եկած
Դից ոչիլա։ Ու այդ ոչիլի փողերը տալիս այն կերպարը, որ այդ նշածս այդ թվարկածս հատույթներին ավելացրեց մի նոր էպիզոդ։ Դա սերիալ է, խուճուճի սերիալն է։ Այդպես սկսել է փամփուշտի զարդերով, չգիտեմ, թող զենքերը ժանգոտվեն, չգիտեմ ինչ լինեն։ Իշմարներով Մեհրիբանին, իշմարներով Էրդողանի կնոջը, առհասարակ ինքը որևէ իրավասություն չունի, որևէ բան չունի։ Եվ այսօր, երբ կռիվը եկել հասել է Շուշի, մենք երեկվանից տեսնում ենք խուճուճի տրեյլերը, բանը արծրունը տվեց, բանը, այդպես ինչ-որ զենքեր, մենքեր տիպը 2 տարվա ընթացքում ավելի զենք է բերվել, քան երբևէ, չգիտեմ, այս վերջին, չգիտեմ, այսքան տարիների ընթացքում։ Այդ հենց լսում եք այդ ֆորմուլան, խուճուճն է։ Խուճուճ ջան, հայերեն քերականություն, գրականությունը լավ չես սովորել։ Ինքը լավ գրականագետը բացառում է կրկնություն, հարուստ եւ հին լեզվի պայմաններում դու չպետք է կրկնես, եթե դու լավ գրականագետ ես, եթե դու մասնագետ լրագրող ես, դու կարող ես ոչ ունենալ, բայց երբ որ դու կրկնում ես թութակի պես նույն բանը, օրինակ, վերջին 2 տարիներում խոսքի ազատության իրավունքը եղել է առավել, քան երբևէ։ Մենք եղել ենք ավելի դեմոկրատ, քան որևէ մեկը երբևէ, քան բլա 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 երբևէ։ Այս հայկական ժամանակը չի, սա Հայաստանի Հանրապետությունն է։ Երբ որ գնում ես Ստեփանակերտի բունկերում վեր ես ընկնում գեներալիտետի մյուսի ու այդ մարդկանց հարգանքը вообще հայ կնոջ կերպարի հանդեպ ունեցած չարաշահելով ես դուս ես տալիս։ Այնտեղ էլ է Արցախի Հանրապետություն, այնտեղ էլ է հայկական հանրապետություն, հայկական ժամանակ չի։ Ու այն, որ քո մարդը քո վրա չի կարում, պետք չի, որ մենք դրա դիմաց վճարենք։ Ես արդեն տեսնում եմ ռուսական մամուլը, երբ որ դրել է քո այսօրվա կապիկ շոուն, ես տակը կարդում եմ ռուսների կոմենտներ։ Դու ծաղրանքի ես ենթարկում, այնպիսի մի օր մեր բանակը, իր կերպարը, երբ որ մենք կյանքի մահու կռիվ ենք տալիս Շուշիում, ու դու երեք գիշերը սկսել ես, Ֆրեդի աղապ, մուտի սելիս, ֆիգե սեպարակալո, ֆիգե, սաղապո, ալա ֆիգե, սաղապո պարապոլի, ֆիգե աղապի մո, հետո կքայլենք, մետա, սապամը, աղ Ֆրեդի, տղա ջան, դու ինձ բարիացնում ես, ես պետք է չար խոսամ, խուճուճը ասել է, որ ես չար մարդ եմ, ոչ մեկ չի ավատում, էլա ֆիգե աղապի, Սեպարակալո ֆիգե, այդը, Միրաննա ֆոնաքսետոն։ Ու երեք սկսեց այդ կապիկ պարթին, այդ կապիկությունը ուղակի, նախ Արծրուն Հովանիսյանը գրում է ինչ-որ մի հիմարություն, որը չպետք է գրվի, ինձ թվում է խուճուճն է իսկականից Արծրունի հեռախոսը երևի գողացել են, երևի խուճուճն է գողացողը, ինձ թվում է առնվազն պարոլը գողացված պետք է լինի, որտեղ խուճուճի բարերով է գրում։ Ավելի քան երբևէ։ Գնում է Պետրոսնոց, գնում է Գեբելսի մոտ այտենց կապիկություններով են զբաղվում, երկուսը տել, ոնց ասեմ, 2 քուրեք, երկուսն էլ մի օրի, տունը մնացած։ Լավ, Պետրոսը այտենց ոնց ասեմ, չի անցել այտենց մարտական ճանապարհ ու ես իմիջ դու այնց առանձնապես չես անցել, բայց ասենք ինչի եք այտենց բաներ անում։ Մենք ողջ ազգով ամեն մեկս մեր տեղում իրականացնում ենք մեր գործառույթները, մենք էլի ենք տեսել պատերազմ, մենակ դուք չեք տեսել, որտես կախվել եք Թավշի եսի մինչերից, դուք պատերազմը ձեզ համար հարմարավետ տեղավորվելու Թավշը չասեմ առաջին չակրայում, ինչ որ այտենց ժամանակ եք համարում, դա նորմալ է։ Քո գերագույն գլխավոր հրամանատարը Արծրուն Հովանիսյան, Սերժ Սարգսյանն է եղել, ինքն է քեզ вообще քարտեզի վրա դրել, Սեյրան Օհանյանն է եղել։ Հիմա իսկականից պետք է մենք սրանով զբաղվենք, նրա պատճառով, որ ձեր կոկոլը կոմպլեքսներ ունի, որ ինքը զենք բերող չի, մենք սաղս գիտենք, որ ինքը զենք բերող չի։ Կարող է Գլենդելի Վարդուշնոցն ու Վալոդնոցը չգիտեն, իրանք դեբիլ են, պրինցիպի ոչ մեկ չի հարցնում իրանք ինչ գիտեն, ինչ չգիտեն։ Իրանց համար քաղաքական լիդերին սիրում եմ, պաշտում եմ, կամ թաղ եմ դրա արևը։ Դա դեմոս չի, դրանից պետություն չի ծնվում, իրան պետք է սենց պահես, բարուրից, ոնց ասեմ, բողբոջ կոկոն ծաղիկ պետք է սենց հասցնես, ինչ որ սենց լևելի պտի բերես, չէ՞, հասարակության։ Դուք հերիք չի օխլոսի ականջները լցնեք Թավշյա ապուշություններով, ինչա թե կոմպլեքս ունեք, խուճուճը կոմպլեքս ուներ, որ Ռիտա Սարգսյանը հսկայական արյունաբանական հիվանդանոցը ստեղծել, լավ արե աշկտել հանել, եկել էր իմенно այդ հիվանդանոցը վերցնի, իմенно այդ ուղղությամբ բարեգործությամբ զբաղվի, ինք ուրիշ բան չգիտի։
Copy paste, հայկական ժամանակ, դեղին մամուլ, մի տեղից օդում պտտված ինչ-որ բան ա լսեմ, վсё, ես վերցնեմ, գրեմ, սարքեմ եսի ինչ։ Մարդն էլ կոմպլեքս ունի, որ նախ իրան չի ուզում Պուտինը տեսնի։ Ուրիշ բան փակագծեր չեն բացում, որովհետև դուք այտենց հոխորտացող անասուն ստատուսներ գիշերվա 1000-ին որ գրում եք, մեջը թվարկում եք զինատեսակներ, ավելի քան երբևէ, իբր թե Սերժ Սարգսյանն է պատասխանես գրում, ասում ես այսքան զենք ունենք, այսքան զենք ունենք, մենք գիտենք, որ իրենց իշխանության ժամանակ ձեռք բերված համաձայնագրերի հիման վրա մենք ունենք որոշակի վարկային համակարգ, որով մենք ստանում ենք զենքեր, այն էլ որ ձեր կոկոլի վախտեք էլ, այսինքն կնիկը ուզում ա Ռիտա Սարգսյանի հիվանդանոցը իրանով արած լինի ու իր անցած ճանապարհը ու իր գործը։ Մարդն էլ Սերժ Սարգսյանին ու Ռոբերտ Քոչարյանն, այսինքն դրանից մի օր առաջ Ռոբերտ Քոչարյանը իսկապես Ռոբերտ Քոչարյանի միջնորդությամբ զենք ա եկել Հայաստան, ու դա այն անձն է, ում կցանկանային տեսնել Մոսկվայում։ Մենք այս բաները չգիտենք, որ դուք այտենց բան, ես մի ստատուս կգրի, հեսա կբերեն, կլցնեն լայքերը, լայքը հավաքով եք մենք հիմա պատերազմը հաղթելու։ Լայքը հավաքի կռիվասը Common sense nicht, schnell բրծել ենք սաղ, վсё, разум, վсё, վիկպլի, ողջախոհություն կապուտ, որ ինչ, նատոն ձեզ ինչ-որ տենց ավելի ռիժի գույնի սապոգներ ա խոստացել, չի կարելի չէ ես կապիկությամբ զբաղվել, չի կարելի գրել այդ ամեն ինչը չէ, ու լոպազանալ, հեսա ինչ ասած տիրապետում եմ, բրնվեք չգիտե, դու բրնվի արա, Ինչի է Շուշիում կռիվ գնում, զենքեր ունեք, 10 անգամ ավելի շատ, այսքան անգամ ավելի շատ, Ջեբրայելը Կուբատլուն Զանգիլյանը ինչի մասին է խոսքը, ինչի է Շուշիի տակ կռիվներ գնում առհասարակ, մենք է շուշները սպած մտածենք, Շուշիում այսօր ինչ է կատարվում, մինչև որ լսենք, հետո ասենք, վայ ինչ լավ է, ինչի է կռիվ եկել հասել Շուշի հարցրուն, ես այդ հարցն եմ տալիս, ինչի է ընդ կռիվը, հաղթական նահանջ, մենք չգիտենք, Մենակ դուք գիտեք ճակատում ինչ է կատարվում, մենակ ձեր ընկերները, ձեր թավիշն է այնտեղ, դանչիկն է այնտեղ, ծիկուլիկն է չրերի տիկոն պլան սիրող, ով է այնտեղ, խուճուճը Գորիսում վերընկած փարթիներ անում, էշը շնգած բունկերում, սաղորը կոմենտներ են գրում, նայում են Facebook-ում ով իրանց մասին ինչ է գրել, դրանով եք ապրում։ Դուք ողջախոհ հասարակություն չեք ուզում, բարդուշնոց եք ուզում։ Չի կարելի չէ, բանակը մեր բոլորինն է, թավիշ չի բանակը, չփորձվեք թավիշացնել բանակը, թավիշացնել նշանակում է թրքը բրիտանա սորսացնել, չփորձվեք, ոչ թող տղամարդիկ ձեր տեսակը ձեր մեջի, ոչ դուք ղզիկացեք, ոչ էլ դրանք թող ղզղնեն, չգիտեմ էդ ինչ ղզողլան են ասում թուրքերեն, իրաց բանն է, լեզուն է։ Մենք Շուշիի գործողություններին ենք հետևում, որտեղ մենք ապրել ենք դա, քանի անգամ ապրել ենք։ 90-ականներին Լևոնը նույն տրյուկը արեց, առանց Լևոնին ասելու, Շուշին գրավեցին, ազատագրեցին, մերոնք, ազատագրեցին։ Շուշին երբեք չեն կարա գրավեն, եթե ներսից դուր բացող չլինի։ Այդ ազգին ինչից եք շեղում, քանի գլխանի եք դուք մեզ շեղում եք։ Հարգանք չունեք ձեր նախորդող պաշտպանության նախարարների, փոխնախարարների հանդեպ, Օխլոսին բերել լցել ես էջդ։ Ներվերը չի դիմանում, գնա մի երկու պալեշկա սիգարետ ծխի։ Դու սիգար ծխել սիրում ես, չէ, ունես, չէ դրա ժամանակը։ Մենք ընտանիք չունենք, որ ընդ կռվում են, ընկերներ չունենք, մենք չգիտենք իրանց վիճակը։ Ու քեզնից մեկը աչոտ չի կարա պահանջի։ Դու ավելի տեղեկացված ես, քան որևէ մեկը։ Քո ժամանակ ավելի չգիտեմ ինչ, քան երբևիցե։ Այս ինչով եք չեմ վմերից ես, էլի, մի հատ կարամ իմանամ, այդ խուճուճն է տենց գրում։ Ինձ պետք է կեկելությունը, այս ամեն ինչը, որ դուք դնում եք, ու սաղ դուրսը կարդում է, իր արածնել, իր ասացնել, այս անասունությունը։ Կոմպլեքս ունի կնիկը, կոմպլեքս ունի, որովհետև ինքը 90-ականներին իր մարդու հետ, լևոնիզմով է զբաղվել, դրանից հետո ավելի պրոֆեսիոնալ մակարդակով, ստեր մտեր չգիտեմ ինչ կոնկրետ եմ Վազգեն Սարգսյանի հանդեպ, էլ չեմ ասում ինչեր են գրել։ Երկուսն է դասալիք են, ոչ միտեղ չի գնացել ու թքած ունեն, իրանք իրանց ձեռով իրանց գրած գրքում գրել են, որ այդ հողերը մերը չեն, իրանք երկուսով կանգնել են այդտեղ, ասել են սա ազատագրված հող չի, սա գրաված հող է։ Իրանք են գրել, ես չեմ ասում, իրանք են գրել։
Ու դուք դրել եք ինձ ուզում եք ասել какой-нибудь կոկոլ խոսքի Ռուսաստանից զենքա really Պուտինը կոկոլի ձեռը տեն մա դեմը կապիկա ձեռը գրանատա դնում չի կարելի իրան կապիկ ասել ինքը ինչ ուզի կարա ասի սաղ գեներալիտետի մասին դնի իրանց իզոլացնի ռազմաճակատի ժամանակ այ այդ հարավային տարածքը Իրանը ընդ նստած նայում է մազերն է փրթում գլխից Հետո տանում են չեն կարում, որտեղ չենք անձնվում, տղայինք չենք տալիս, դժվար է հասկանալը, հիմի դու որ տղեկի հետ ես, որ կողմից ես, այդ որ այդքան զենք ունեք, ինչի չի կրակում, յանը մեզ էլ քիչը, Արմեն Սարգսյանը հայտնվել է, բան դերեք ասինք բրիտանացի Էսյանյան, հրադդ քաշի, որտեղ քո Բրիտանիան Արցախի հրադադարի փաստացի Հա, որ կարար փողզսպման հետաքրքիր մեխանիզմ ՄԱԿ-ի միջոցով իրագործել, քո աննասուն երկիրը, որտեղ դու սաղ կյանքը դեսպան ես նստել, լիքը փող ես սարքել, այսինքն պոուշի, մեր բյուջեն օգտագործելով, չգիտեմ Խիսախ Քոչարյանի մասին, sense Քոչարյանի հետևից, Արմեն Սարգսյանի ունեցվածքը, թավիշ, մի հատ նայեք, ուր դուցա Ու որ թվից է ինքը ինչ աշխատելու, ով է իրան որտեղ նշանակել, որտեղ լսում եմ, ինչ որը տենց ըլնում է, էլի, տենց մարդիկ միացնում են կնոպկեք, ինչ որ բաներ են ասում, մեզ մի բաժանեք իրարից, Արմեն Սարգսյանն էլ, ատենց, ես կարծում եմ, որ իրա երկիրը, ինքը պտի սենց հելնի հիմա հրաժարականը տա, կամ իրա սխալները ուղի, ինքը չի անում, ինքը ասում է, Ատենց ճարա գրել, ինքն այդ զեն վիճակի մեջ է, սենց, հորդորում եմ բոլոր քաղաքական կողմերին, պահպանել, չգիտեմ ինչ, մի հատ էլ սենց արա, հաշկերդ փագի ու ասա, անես չի, որ ես օմը չգիտեմ, բայց բուդիզմի մեջ էլ են ասում, օմի տեղը մանաստիրն է, իսկ իրական հոգևոր արժեքը քո մեջ կարա աճի, երբ որ դու այդ օմմի կոնցեպտը կարողանում ես բերես ապրես մարդկանց մեջ մարդկանց հետ ու դա տարածել։ Ոչ թե գրախ քաշել, իմոց սաղ բանը, հա? Այս ինչ զեն վիճակա ձյաց։ Էդում ես ինչ հորդորում։ Ես եկես հորդորում եմ BP-ից ռադդ քաշես։ Այսինքն բարերով։ Ինչի մեր տղեկը պետք է թուրքի բեսպիլոտնիկի տակ, անպաշտպան, որտեվ հա ոնց էր ասում Ստեփանակերտի օդը Ապրիլյանի ժամանակ պաշտպանված չէր, հիմա պաշտպանված էր։ Ինչ են Շուշիի տակ կռիվներ դա, հա? Ինչ են Ստեփանակերտը ռմբակոծել։ Ինչ որ Դանչիկ Ստեփանակերտից ասում է, ժողովուրդ մի նայեք, իրանք մենակ մի երկու հատ փլած շենք են գտել։ Դանչո, աննասուն, դու գիտես մենք քանի հոգի Ղարաբաղցի ընկերներ ունենք։ Համ Ստեփանակերտ, համ Հայաստան։ Այդ դու ով ես։ Դու մեզ պետք է ասես մենք ինչի նայենք ոնց հասկանանք։ Այս սաղ ես ձեր պայեստկան, այս սաղ տուրպայեստկա է իրանց համար պատերազմը հերթական քաղաքական PR-ի։ Այդ գիտեն, չէ, հայկական ժամանակում վերցնում ես մի սենց տրագեդիա ազգային ու փոխարենը դրա վերքերը ամոք ես, փոխարենը լուծումներ ես կոմենկոմ, դնում ես վերք այսս տղ, այսս աղում ես, մեջն ես մտնում, աղվրեն, յուղվրեն, կրակով այսս խանձում ես, այսյան որ փող ստանաս։ Ու հիմա այս շոուն իրան, սաղ թավիշով միասին, կոչվում է ոնց անենք, որ ապացուցենք, որ մենք մեղավոր չենք, որ պատերազմը։ Եթե պատերազմում կա ինչ-որ դրական գործոններ, սաղ մեզնով ենք անում, ինչ-որ բացասական գործոններ, սաղ մեղավոր են նախկինները։ Եթե դու չես ասում, որ մեղավոր են նախկինները, դու նի տո շտո իրանց հետ չես, դու իրանց դեմ ես, իրանք այտենց որոշել են։ Ցանկացած, քո սիրած երկրում, այն որ շատ ես հիմա կարոտում, խուճուճիկ, Ցանկացած Շվեյցարիա, Սինգապուր, ստեղծվում է պետական պաշտպանության կոմիտե, ստեղծվել է երկրորդ համաշխարհային ժամանակ ԽՍՀՄ-ում, Ստալին ձյան, որ Ստալին էր հասկանում ես։ Պետական պաշտպանության կոմիտեն նշանակում է երկրի լավագույն ուղեղները մի վայրում, բոլոր քաղաքական ուժերից, որպեսզի լինի կոնսենսուս, որպեսզի հասարակությունը չպառակտվի, իսկապես իր ամբողջ ներուժը կարողանա գործածել մեկ ուղղությամբ, մեկ նպատակով։ Դու ինչ ես անում, չէ, այս շոուը քո մասին։ Ջոկատի անունն է Էրատո, 13 կանայք գնալու են գրողի ջանդամը։ Սա հունական անունների ձանգեր հարցնեիր, մի հատ նորմալ սիրուն հունական անուն տայ, Նիկի տայ, չգիտեմ ընդ Նեմեսիս տայ, կամ խի հունական, ինչ գործ ունես Հունաստանի հետ։
է ստացվում։ Իրանք երեք ընկած, այդպես նստած են, այսպես bored, super bored, ու սենց մեսիջների մեջ, սենց բան, այս կոմենկում, առավոտը մի հատ տենց ստուկաչկա կա, բան, տենց, մեկը կա, ազգային ժողովից մի հատ աղջիկը, ղուշ թռցնողը առաջ եղել, հրապարակը, հիմա ինքը տենց ստատուս է գրել, յանում ով որ այդ նկարը նկարել է, ինքը Իբրահիմ է, ու գրում է, սպանեք ձեր մեջի Իբրահիմին, կարամ քո մեջի Իբրահիմին սպանեմ, կյանք 2.5 տարի է քո մեջի Իբրահիմը դաստալի ուժը, էլի։ Այդ որտեղ ես դու Իբրահիմ տեսել։ Այդ ախմախ կնիկը Գորիսում ինչ գործ ունի։ Ասինք Արցախ մի մտի գնացել է Գորիսում, վերընկել, բայրամարդ ուր այսօր սաղոր, ինչ ասում, եւ ես գազետագրեմ Շուշին, եւ ես կգնամ եւ կդնա, եւ ես, ուր այդ եւ ես եղինակը, կնիկը տունը պետք է սթրված լինի, չէ, կոմպլեքս ունես, չէ, ոնց կլինի Բելա Քոչարյանը, Ռիտա Սարգսյանը պատերազմները անցկացրել են ռմբակոծության տակ, երեխեքի հետ, ամբողջ կյանք բարեգործությամբ են զբաղվել, բուժել են, որտեվ պատերազմը արձերն տեսել են ինչ բան է, դու ինչով ես զբաղվում։ Հեռախոսով չպետք է զբաղվել, ու ստեղ ասում են ուր այդ 13 հոգին հասավ առաջնագից, թե չէ, որտեվ այդ PR տրիկ է եղել, որտեվ Իրան ինքը իրավունք չունի լինի առաջնագծում։ Հասկանում եք, եթե մեկը պետք է գնա դե 90 հոգի էլ թիկնազոր, ինքը չի առաջնագծում, այդ 90 հոգի թիկնազորն առաջնագծում, որը շատ ավելի կգերադասեր, որ ինքը պես նստեր ինչ որ տես միտեղ, չգիտեմ, որտե ոնց է իր մարդեսիմ հանգիստ վերինգի տեղը, բանը, տես հանգիստ վերինգն իր տեղը, այդ իր եսիմ, այն որ 2 միլիոն առանձնատան վրա ծախսել էին դոլար։ Այդ առանձնատանը վերընկն էին, հիշում ես մի հատ նկարել էր Յանը բլինչիկ է սարքում, բանը դու տես բանը, էփող թափող աղջիկ ես Բանեսյանեյան։ Հա, այտենց կեփեր կթափեր ցավտանը, մտած բլինչիկ կսարքեր էսաներն, այդ 90 հոգին էլ իսկականից ծառայելուց կլինեին։ Ոչ թե գլուխ պահելուց։ Հա, որտեվ քո հետևից գնալը գլուխ պահելա, իրանցը դուր չի գալի։ Ու մենք դա հասկանում ենք, ոչ թե մենք քո դեմ ոչով բան ունենք իրանք, ինչու եք այտենց գալիս են զոմբիները բան գրի, ինչի եք բայց այդպես չարացած, oh my god, really։ Պատերազմը եկե չոքելա, ոնց ասեմ, գալիս է թուրքը կուտակում է զորք, Նախիջևանում Հայաստանի սամային, ինչու եք այդպես չար։ Ես իմ դեղին ծաղիկներին հարցնեմ, դեղին ծաղիկներ, խնդրում եմ, ես հավատում եմ քեզ։ Բացատրիր ինձ։ Ինչպես անեմ, որ չչարանամ, հա? Դեղին ծաղիկներին հարցնենք, ինչ ենք չարանում, որ հայը չչարանա։ Ինչ գործ ունի թուրքի կռիվը Շուշիում։ Ինչ գործ ունի թուրքը Շուշիում։ Ով ազդեցի Շուշիում չայ խմի Մեյրի բանի հետ։ Բայց չի դուք շուր եք տալիս իր խոսք, ինքը տենց չի ասի, ինքը սենց ասի, բայց գիտեք որն է խնդրեմը։ Ինքը вообще չի պետք է ասի։ Ինքը չկա։ Դուք եկել եք ասեք, որ տենց սոցիալ տնտեսական արդարություն եք ուզում հաստատել, բայց չամրվել եք Արցախին։ Եկել չեք եկել, հատկապես այդ կնիկը չամրվել է Արցախին։ Կանայք հանում խաղաղության։ Մենե։ Օրեք ասում են, որ ես ոչ մի եզությամբ չի զբաղվում։ Հա, այսօր հələ գնացել նկարվել է։ Ջոկատյանն էրատո։ Okay։ Սեռական ցանկությունների եւ կրքի մուսան հին հունական դիցարանում։ Այն որ սենց Աթինան նայում էր վերևից, ասում մի հատ խոշորացույց էր դնում, ասում էր պապեսով է Զևսին, էլի։ Աթինան էլ Զևսի ուղեղն է, ասեմ քեզ։ Ու այդ հունական կոնցեպտն է, որ դու ասում ես իրավահավասարություն սերերի միջև բան, այդ հունական դիցաբանությունը, որ ուսումնասիրածել էր, այտենց եզությամբ չէր զբաղվի, вообще փողոցը չէր փակի։ Կայֆ կապրեր, որտեվ դու քո մտքերից հաճույք կստանայր, հասկանում ես։ Որտեվ քո բոլոր մտքերը գոտկատեղից վերև կլինեին թեմաներով։ Դու ստիպված չէր լինի աղքատիկ հայերենով եզություններ զբաղվել ու ազգի վզին փաթաթել, հա? Քո մարդն էլ այտենց թութակի պես բան չեր անի, հետո ինքան ինքնահաստատված կլիներ, որ քո անուն ազգանվան հանդես կգայր։ Դու էլ քո մարդն էլ, ոչ թե ինքը հելնիկ ասի, ես պապ թակավորն եմ, Տիգրան մեծը, չգիտեմ Հիսուսը, Աբրահամը, Մովսեսը, բան, դու էլ հելել ես Փարանձիմ թագուհի, չգիտեմ ես ինչ այսօր էրատո թագուհի, դուք երեխեք ջան, դուք գիշեր ինչ ուզում եք արեք իրար հետ, ինչ անուն ուզում եք իրար տվեք, կլինի չբերեք էլի, այդ նշանակում է անինքնավստահ եք, այդ նշանակում է դու գիտես որ քո արածը եզություն է, մեկ, երկրորդը դու ինչ կոդեր ես ուղարկում, այդ ինչի էրատո ասենք թե, խաղաղասիրություն, եթե ես իմ երկրում ունեմ Իսկանդեր, որը Ալեքսանդր Մակեդոնացու հա, անունն է կրում, Իսկանդեր արաբերեն անունն է, Ալեքսանդր Մակեդոնացու իր անվանվել այդ զինատեսակը,
Նպատակաուղղված ձևով թուրքերը ռուսները գիտեն ում հետ են հեսա կռվի գնալու բան, գիտեն, անունը դրել են սիրուն։ Այսինքն Իսկանդեր ունեցող երկիրը Իսկանդեր թող չօգտագործի, ուտի մենք ունենք երատո, ամեն ինչ սիրով համերաշխությամբ ենք մենք տենց, մենք պատրաստ ենք ցավոտ փողզիջումների եւ վերջնական կապիտուլյացիայի, այտենց էլ է կարելի կյանքից հաճույք ստանալ, չէ՞ խուճուճ։ Էսա չի կանայք հանուն խաղաղության, եզության եւ այլ տուֆտությունների, ձեր սաղ քպեական խորհուրդը չէ, սաղորը սրանով եք չէ՞ զբաղվում։ Ախպեր ջան, խես ազգի վզին փաթաթում։ Вообще խես չամրվում բանակին։ Դու ով ես։ Բանակում կռվող տղա չկա, ինչ չկա։ Ով ես դու вообще։ Կամ մենք հերոս կանայք չենք ունեցել, կամ մենք հերոս զոհվածներ չենք ունեցել կին, կամ հիմա այնտեղ ծառայող հերոս կին գործիչներ չկան։ Իրանցից մեկի անունը դիր։ Սոսե մայրիկ չես կարա դնես, չէ՞, սաղ կյանքը դաշնակցություն ես քլնգել ամբաղ զամբաղ տեղը։ Բանը գլնդելում էլ մի հատ անասուն է կտենց լարած կուկլի պես պահում, հելում ժամանակ առ ժամանակ դաշնակցության դեմ եզություններ է հաճում։ Դա համար սոսե մայրիկ կաներ, դաշնակցությունը քեզ սոսե մայրիկ կաներ։ Կամ խոսքի Անահիտ Աստվածուի, էդ էլ չէր դզի, կամ Նարե Աստվածուին, Ռազմի Աստվածուին բան։ Էս ինչ վիճակա։ Այսինքն, ձեզ ասում են այս իրավիճակը մաքսիմալ արագությամբ մեզ համար շահավետ մաքսիմալ արդյունքով լուծելու համար հարկավոր է ճիշտ նամակ գրել Ռուսաստանի Դաշնությանը։ Ոչ քո մարդ զանգերը էշ, հա? Մենք տեսանք, խնդացինք, հասկացանք, ցավոտ է։ Ոչ քո մարդու ամբաղ զամբաղ վիճակները, Մյունխենում Ալիևի հետ թատրոն սարքելը, Միլանո եկեղեցիում իբր թե պատահաբար ադրբեջանցի բլոգերի մտնելը։ Այն հետո են մի ադրբեջանցի լրագրողը, որ գրիչ է տալիս, ինչ է տարօրինակ է, որ քո մարդուն անթեթ գրիչներ են տալիս, հետո դուք այդ գրիչից եսի ինչ եք սարքում, բացի այն դեպքերից, երբ որ թուրքն են ձեզ այդ գրիչը տվել։ Ուզում ասեմ, what is your problem, ցավոտանը, what is your problem։ Մենք Շուշին, Ստեփանակերտը, Գուբատլու, այնտեղ Ջաբրայելը սաղ թողենք, նայենք քո աննասուն ֆենած արտուկած մազերին, որ բյուջեն է վճարում, ու կամուֆլաժից հալքի կասկեն բան տենց հելել ես բան։ Okay, մենք կրակել գիտենք, կյանք մենք կարանք այտենց նկարներ դնենք, ունեմ ես այտենց նկարներ։ Բայց ում վրա ես խնդում, այսօր այն մեր տղամարդիկ այնտեղ կանգնած ծառում են քո եզությունների պատճառով, հետաքրքիր պայմաններում, իմենը քո մարդու եզությունների պատճառով։ Ինչ երրատորա։ Հիմի կարդամ, դու այդ թագու դերի մեջ ես ուզում մտնես, քեզ սիրող այտենց լրատվական միջոցներ կան, հեսա բացեմ իրանց, ոբշեմ, հրապարակը։ Իրանք Ալենինն են սիրում հրապարակում։ Okay։ Էրատոն Արտաշեսյան դինաստիայի վերջին գահակալն է, որն ըստ ավանդույթի ամուսնացած է եղել հարազատ եղբոր հետ։ Դու հայ կանանց ջոկատ ես կազմում ու այս անունը։ Հիմա պալյուբոմու դու այդ ստուգաբանորեն այդ անվանումը դնելով մեզ անպատվում ես հայ կնոջի, որովհետև մենք մի տեսակ այտենց այդ վիճակների մեջ չենք։ Հա? Եթե այս թագու անունն է, ինչ որ լավ նախանշան չի։ Նախ նավսել ես դու, դե դու տենց բան ես, տաժավոր նավսող ես, բան, բայց հիմա վարչապետ Նիկոլ Փաշինյանի կինը Աննա Հակոբյանը Facebook-յան իր էջում, դե ինքը Facebook-ում է ապրում, չէ՞։ Մենք հիմա Facebook-ի հայաստանյան բանը, Հայաստանի Facebook-յան հանրապետություն ենք մենք դառել։ Սաղ աժն, սաղ թավիշ, սաղ օրը Facebook-ում գծած, ով ինչ գրեց, ով ինչ ասեց, բան, ոբշեմ ինքն է տեն։ Մեր ջոկատը 10-օրյա մարզումներից հետո պատրաստ է մարտական առաջադրանքի կատարման։ Ջոկատը կոչել ենք հայոց թագուհի Էրատոյի անունով։ Oh my God. I'm so touched, կասեր Ամերիկայի դեսպանը, որովհետև դու իր պլանները գերազանց ես իրականացնում, բայց մեր ասածները դու չես լսում, ճիշտ ոնց որ Էրատո թագուհին, որովհետև ինքը հռոմին էր պատասխանատու, հռոմին էր զեկուցում, ինքը այդ հայերին բան այնտեղ չի նայելու, հայ, շատ է ուզում հայերին բան, ինչ անենք։ Թե ինչու են որոշել կանանց ջոկատը կոչել հայոց պատմության մեջ բավական տարակուսելի մութ կերպարներից մեկը հանդիսացող Էրատո թագուհու անունով, անհասկանալի է։ Հրապարակ ջան, լավ էլի։ Այսքան տեղը մինչև այսքան տեղը լավ գնում ենք, ինչ է նշանակում անհասկանալի է։ Լավ է հասկանալի է։ Դուխով արտահայտվեք։ Մանավանդ հրապարակում Ալենին սիրող։ Մենք հպանցիկ ուսումնասիրություն կատարեցինք ու հասկացանք այդ իմաստը։ Հայոց Արտաշեսյան դինաստիայի վերջին գահակալ Էրատո թագուհին ըստ ընդունված պատմագիտական տեսակետի գահակալել է մեր թվարկությունից առաջ մոտ 8-ից 5-րդ, մեր թվարկությունից առաջ 2-րդ, մեր թվարկությունից առաջ առաջին մոտ 6-ից 12
Ստեղ վերջակ է չհասկացա այս նախադասությունը ոնց է ձևակերպել, ձեր մոտ էլ է պետք է իրականական գիտական որոշակի տենց touches a little odd. Թագավորել է եղբոր Տիգրան IV-ի հետ միասին ու ոչ միայն կարելի ասել թագավորը полностью եղել է Տիգրան III-ի դուստրը, գահ է բարձրացել Օկտավիանոս Օգոստոս Հռոմի կայսեր օգնությամբ, տենց բռնել առաջին չակրայից, բարձրացրել է սրա նստի տյոժ ջան։ В общем, սակայն դաշնակցել է Պարթևստանի հետ։ Այս քո մարդուց խնդրեմն է ցավը տանեմ։ Այս մեկը քեզ դնում է գահին, սկսում է սրա հետ ինչ որ եսի ինչեր անել, հետո ասում ես մենք ունենք իրենց այդ փայլուն հարաբերություններ։ Փայլուն հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ մեր ժամանակ ավելի փայլուն են, քան երբևէ։ Թե երբևիցե բառն է սիրում, երբևիցե ես չեմ սիրում կրկնվել, սիրուն չի դա հայերենի հանդեպ հարգալից վերաբերմունք չի, anyway, այս դասի համար էլ մերսի կասես, առանձին զոմբիկներ վրես չքշես։ Դուք երբ որ մերսի պետք է ասեք, մերսի փոխած զոմբի եք քշում։ Ճիշտ ձևով է պետք ամեն ինչ անել, պետք չի դարձ հասկանալ, ես հասկանում դուք տենց սատանաների տենց օրինանքով եք ամեն ինչ անում, բայց տենց մի արեք էլի, ռեշտակները ջղայնանում են տենց բաներից, вообще իրանք ջղային կերպարներ են։ Ուրեմն դաշնակցել է Պարթևստանի հետ եւ շարունակել է հակահռոմեական քաղաքականությունը։ Կա կարծիք, որ ժամանակի հելենիստական սովորությանը տուրք տալով Էրատոն ամուսնացած է եղել սեփական եղբոր Տիգրան IV-ի հետ։ Օկտավիանոս Օգոստոսն մեկ էլ կարակ հելենիստական սովորություն չասեք, ստեղ։ Այդտեղ էլ արիստոկրատ տների ադատ, որովհետև իրանք չեն վստահել փողոցից եկած պատահական մարդկանց ու փողն ու իշխանությունն է պսակվել իրանց պսակի ժամանակ։ Լանիստերները վկա, զատո ձեր Պակալենյան այս հոդվածները գրող նայում եք, չէ՞ Game of Thrones-ը շահի համար։ Օկտավիանոս Օգոստոսն էլ նրանց հեռացնում է գահից, մոտ մեր թվարկությունից առաջ 5-րդ թվականին գահ է բարձրացնում Արտավազդ 3-ին, սակայն նրա գահակալությունը երկար չի տևում, Պարթևների հրահատ 5-րդ թագավորը կարողանում է նրան հեռացնել ու կրկին վերահաստատել հայոց գահին Տիգրան IV-ին ու Էրատոին։ Մեր թվարկության առաջին թվականին Տիգրանդը զոհվում է ճակատամարտում, իսկ Էրատոն հրաժարվում է գահից։ Վերջին անգամ նա գահին է բազում մեր թվարկությունից 6-ից 12 թվականներին Տիգրան 5-րդի հետ, իդեպ Էրատոն նաև ամուսնացել է Տիգրան 5-րդի հետ, ցանկանալով այդ կերպ համագործակցել Հռոմի հետ։ 12 թվականին ամենայն հավանականությամբ կորցրել է իշխանությունը Տիգրան 5-րդի մահվանից հետո, որովհետև պետք չէ էլի սրա նրա հետ որ իշխանություն պահես։ Քո խնդրեմն է դա։ Եթե դու քո մարդուց ավելի շատ ես ուզում վարչապետ դառնայր, այդ դու պետքա դառնայր, հասկանում ես, ոչ թե խեղճ հարիֆին մեկ մանթո, sorry։ Մեկ Մոնթե սարքես, մեկ չգիտեմ ինչ սարքես, որովհետև չեմ կարող ես Մոնթեին իր հետ համադրեմ, դրա համար մանթո բառն եմ օգտագործում, anyway։ Իրան այս սարքես, կաստում շլվարը դզես, տաբլետ կեքը տաս, ջեբը գցես, ասես սենց խոսա, հելես ինչ բան է գրի, հելես խոսա, ատես միացես պարկի խոտերի մեջ քեզ նկարեմ, մի հատ հելի գիլասի ծառը քեզ նկարեմ, բան, կյանք։ Ինքդ դարձիր, ինքդ բարձացիր այդ կերասի ծառերը, ինքդ պարկիր խոտերին, ինքդ թավալվիր, ուզում ես կամուֆլյաժ հագի, ուզում ես կարմիր կիսամերկ շոր հագի, ուզում ես կաթողիկոսի հետ ոտին, ինչ ուզում ես արա, բայց դու եղի վարչապետ այս ամեն ինչը արա, մենք է կոնկրետ ուղղակի թքենք քո երեսին կյանք, հասկանում ես, որտեվ սիրուն չի։ Այս Էրատոյի պրոբլեմը էդ է եղել, հասկանում ես։ Ինքը չերես Տիգրան 4-րդ, Տիգրան 5-րդ չի դզում, կյանք դու ես ուզում դառնես, դու չես ասում, այս դարը պետք է ունենա հայ-կին քաղաքական գործիչներ, կյանք դառի, բայց ոչ ամուսնուդ միջոցով, այնպես չէ, որ մենք հայ-կին քաղաքական գործիչներ չունենք, ու չենք ամուսնանում, որ գանք պաշտոնի վլաստի, ты что, արա, вообще արա։ Դու լսին, սա քրիստոնեական հայ ավանդական ընտանիք է, ասում ես դա ապացուցի, որ եկեղեցում ես պսակվել։ Ուպս, չեմ կարա, որտեվ չունեմ, որտեվ չի եղել, բայց ես ինձ տենց եմ, ինքնահռչակվել եմ հայ քրիստոնյա ավանդական եկեղեցի։ Մեր մոտ ինքնահռչակվովի է։ Այսօր ինքնահռչակվել է Էրատո։ Օй, իդեպ ըստ հունական դիցաբանության Էրատոն եղել է Սիրո կրքահարույց գրականության մուսան, իսկ կրքահարույցը մի քիչ այդտեղ սիրուն եք ձևակերպել, այդքան է սիրուն չի, որ կարդակ այդ գրականությունը, ինքը sense կոնկրետ դասընթացներ է, էլի։ Ամենազգիրը Կամասուտրան է ունեցել, ես էլ հույներին է եղել, բայց դրանից դու չես հասկանում եք, в общем, անցած լինի։ Թողնում ենք ընթերցողին եզրահանգումները, merci beaucoup, թե ինչն է ստիպել վարչապետի տիկնոջը ընտրել Էրատո թագուհու կերպարը, ինչով է ընկրավել նրան։ Ես գտնում եմ, որ սա նաև իշմար է, իրանց տերերին, իրանց սերերին, իրանց չգիտեմ ինչերին, չգիտեմ ով է իրան գահին պահողը, չգիտեմ ինչ անողը, խուճուշ ջան, Կանադա ես ուզում, կյանք, մեզ մի տանջի։ Հել Սամայլոտ, դու ասում ես Սամայլոտում տեղ կա, միշտ տեղ կա։ Դու հենց ուզենաս
Այ քո համար տեղ կա, սա ազգը կգցվի, որ դու այդ տեղը նստես ու ելնես ռադդ քաշես։ Որտեվ դուք պետական պաշտպանության կոմիտե ստեղծելու փոխարեն պետական մակարդակով ազգային միասնականության գաղափարի ջատակով դառնալու փոխարեն, որը ոտքից գլուխ, վերջին իր մարմնի վերջին բջիջով պատասխանատու է Հայաստան հիմնադրամ եկող միջոցների օգտագործման համար, դրանց նպատակաուղված ձևով ճակատ ուղարկելու համար, անօթևան անապաստան կարիքավոր ընտանիքներին, որ ձեր պատճառով, ձեր վատ բանակցային գործողությունների պատճառով այսքան օր տեղահանվել են Արցախից, այսքան մեծ քանակությամբ, շատ ավելի մեծ քանակությամբ, քան երբևէ։ Իրանց պետք է ուղղորդվի, իրենց կարիքների համար պետք է ուղղորդվի։ Դրա փոխարեն այս կապիկությունը, որ տեսեք, ես կամուֆլաժակե հելել էի դաշտերը կրակում էի թուրքերին։ Վարդուշն է գլենդելից ասի, ոյ, ես իշ լավն է։ Ես գեղցի ազգ չեմ, իմ ազգը մի գեղցիացրու, այ գեղցի։ Ու որևէ պաշտոնյա, որ իր հեռախոսը տալիս ես գեղցուն, հողկերը գետինը մտեք։ Քան թե թողեք, որ ինքը ձեզ կպնի ու ձեզ կեղտոտի, սրանք մարդու կնի կանցի Միդասն։ Միդասը ինչին կպնում էր ոսկի էր դառնում, ոսկու հակառակ բևերը որն է, պատկերացրեք, սրանք ինչի կպնում են դրանից է դառնում։ Ու մենք ձեզնից հիասթափվում ենք, ու մենք ձեզից զզվում ենք։ Որ մինչև էր չես ուզում հավատաս, որ հայ գործիչը կարա այսքան սենց, էլի սենց զատակ այսս պարկիս, մատնի սրանց չասեմ ինչ է։ Ու նախկինը, ինչը որ վատը նախկինը, Սերժն է մեղավոր, որ դրանք Շուշի են հասել, դու Շուշից ինձ խոսա։ Երկրորդ, երրորդ նախագահների հասցեին նույն ապուշությունները շարունակում եք, իսկ առաջին նախագահի ժամանակվա համաձայնագրով դուք կատարում եք հիմնավորում Պուտինին նամակ գրելիս չերեզ ԱԳՆ, որ պատասխանն է չերեզ ԱԳՆ գա, որովհետև դուք գիտեք, որ պետք է 2016-ի պայմանագրի հիման վրա դիմեք։ Ու այդքանը հերիք չի ուշացած եք, հերիք չի Մոսկվայի հետ օպերատիվ կապ դուք չունեք։ Ու Մոսկվայի տոնայնությունը կոնկրետ քո մարդու հետ խոսելիս բավական վաղուց փոխվել է ու երբեք ուրիշ կերպ չի դառնալու ու դուք դա գիտեք։ Դուք պրոստը ժամանակ եք առնում։ Պրոստը կախվել եք հիմա Բայդենը կգա, հետո այն մեկը չկա, դրանք սաղ սինհույսեր են, բայց դուք վատնում եք մեր ժողովրդի ռեսուրսը այդ ընթացքում։ Այս ձեր պարակտողական գործունեության պետական պաշտպանության կոմիտե չստեղծելով, նպատակաուղված ձևով, ձեր տերերին ծառայելով, իսկ ձեր տերերը բրիտանացիք են, իրանք են ձեզ բերել։ Իսկ բրիտանացին Թուրքի օրտաղն է, ՆԱՏՕ-ն է, չեմ ուզում ես Իրան իմ երկրում։ Ուզում եք ռոժը վերանել, նիժեպիդնեի կեղակ, ուզում եք արդրունը իրան արդեն դրի բեսպիցի մինուտ կանադայի չգիտեմ որտեղ էր լոք շված, ինձ հետաքրքիր չեք դուք, մեզ դուք հետաքրքիր չեք, մեզ մեր Արցախն է պետք, ոչ քանդեք, ոչ հելեք ասեք, ոյ Նորվեգիան ուզում է 1.5 միլիոն տա, այս ինչ ուզում է, մեզ պետք չի Նորվեգիան, մյուսը, մենք ունենք այդ գումարները, մենք սարքել ենք Արցախը։ Պետք չի էլ այդ Հեգելյան դիալեկտիկան, պրոբլեմ չեղած տեղը գալիս ես պրոբլեմը ստեղծում ես, հետո էլ ասում ես, ոյ տեսեք ես լուծում ունեմ դրա համար։ Եվ լուծումը իր մեջ ընդգրկում է, հա, որ մենք կնանիքով անվանվենք էրատով, որտեվ լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար։ Կոնկրետ էրատոյի լուծումը վաբշե Հայաստանի Ղարաբաղի համար ընդունելի չի, որտեվ մենք հայ ենք։ Ոչ աղանդավորական ենք, ոչ ԼԳԲՏ ենք, դարը ոչ մի բան, այդ սաղ բաները, որ քեզ բրիտանացի կասել են, որ աներ մեր ազգի հետ, չի բռնե։ Եթե դու ամբողջ ուղղվածությունը պետության գործունեության չես փոխում ազգային շահից բխող ուղղվածության, կամ պետք է ռադդ քաշես, կամ պետք է պետական կոմիտե ստեղծի։ Դու ինքդ քո վրա չես կարում, կամ տերերդ քեզ ասած չգիտեմ, այնտեղ պլասկագուբցիներով բռնել են չեն թողում, այտենց եզություններ պետք է անես էսյանեին, յանդ քաշի դյաջերը կանեն։ Ու այս դյաջերին է Մոսկվան ուզում տեսնի, բայց դու այս օրհասական պահին, որ առավոտի ծիրիկուն մենք Շուշի մարդիկ աղոտք են գրել, Շուշիի համար աղոտք, երեք գիշերվանից։ Դու ես ուղարկել Մոսկվա, Ալենին, really? Ու կարծում եմ, դու Ալենին Մոսկվա ուղարկած օրը, հա, ես քեզ կարդամ Սիմեոն Բագդասարովը, ինչա գրել դրա մասին։ Գիտես, Սիմեոն Բագդասարովը ինքը դյաջա, չէ? Միլիտարիստ, ագրեսիվ, պատրիարքալ, Ղարաբաղցի, իր հողը սիրող, իր մայր հայրենիքը սիրող բան, դու դες մարդկանց չես սիրում։ Հեսա մի րոպե, քեզ սիրում կարդամ, տենց զբաղված կլներ էլ երեկը տենց
party վիճակների մեջ ես եղել, չես հասցրել, երևի կարդաս, ես քո համար կարդամ ցավը տանեմ։ Ուրեմն լսի, ինչ ասում մեր ջաջան, այն ու նորը, որ այս տալենին հանում ուղարկում է սնդե։ Кроме вреда от малолетних соросовских выкормышей, ничего не ждет Армению. Это позор армянского народа. Это дуэлес драмеш матнумет позор джогиркянг. Уремен, полная бестолковость и узколобость в управлении, кодепкумет буквально, марту депкумет, в общем, узколобиек, в общем, гнать таких надо из власти. Էսել հատուկ արծրունը, որտեղ ստատուսներ արգրում բան, տեն գեշտաբը բան, ձեզ ասում դյաջան, իմ հետ կրիվ չանեք, եզություններ չգրեք, զոմբոներ վրեզ բաշտոք, զոմբիների տարեք կշեք Բաղդասարովի վրա, I dare you. Пора избавляться и вычищить руководство от таких вражеских деятелей и координаторов и заодно проверить, может дело не в глупости и креативности очередного соросенка, а в работе на спецслужбы иностранных государств, в том числе Турции или Азербайджана. Հնկյանք, այդում համար ես այդ կամուֆլաժը, սակել եմ դաշտերը հելել, կայնել եմ, անունս Էրատո է, հետո Էրատոն ինչ գործունեությամբ էր զբաղված, պատմեմ քեզ։ Թրքահաճո վիճակա, չէ։ Թուրքնայում ուրախանումը, չէ, չես մտածել դու, պրոտոկոլշիկ չկա կաժներիդ քաշի։ Շատ տարօրինակավոր պրոտոկոլշիկ չկա, որ ակաժները քաշի։ Пора контрразведке и службе национальной безопасности заработать. Мало было одного 29-летнего соросенка, о котором приходилось много раз говорить и предупреждать. А властям Нагорного Карабаха чисто по-человечески хочется сказать одно. Не пускайте на территорию Нагорно-Карабахской республики, Арцаха, соросовских предателей. Արեիք ձա, ջան, մերնեմ ես քո կովե խմելու հնարամտությանը, կարես մի բան անես, դանչիկը, ատեղի քուչեքից, հա, այսինքն եզլություններով չզբաղվի, ու մենք կարդում եմ, Սարասյոնակ, 2 օր առաջ Ստեփանակերտում մոտեցավ մի ասֆալտի ֆիդային, այս ուզում եմ արծրունը սրա մասին մի հատ բան գրի, մի հատ ստատուս գրի բան, իմ վրա չարցակվես, ստեգնա, Այ ես ձեզ դուրա գալիս, Արցախում ու Հայաստանի գենշտաբում ինչ-որ մեկին ես դուրա գալիս, առաջին նախադասությունից։ Իրա Facebook-ի ստատուսին տուգանող չկա, իրա հետևից մլիցա չկա, որ գա։ 2 օր առաջ Ստեփանակերտում մոտեցավ մի ասֆալտի ֆիդայի, ով պահանջեց, որ ռուսների դեմ չխոսեմ։ Երբ իրեն տարան մի կողմ դողացող ձեռքերով հերթական պլանը քաշեց, զրուցակիցներին էլ առաջարկեց։ Այ պլանքյաշ, այ աննասուն, այ անհայտ ծագման կենթանի, դու ով ես վաբշե, դու վաբշե կարես, իրա պետք է արգելվի Արցախ բառը պարունակող ստատուսներ գրելը։ Այս ձեր ամենամերձ իշխանական, կոկոլի ու կեկելի սրդի քխանրույթն է։ Պետրոսի սրտի քխնդրույթն է, իրանք այս լացիրականնասում ոչիլին դրել են Հայաստանի Հանրապետության ինչ-որ քաղաքական քարտեզին։ Ես ռեկլամ չեմ անում, մի հատ ուշադիր լսեք ինչ եմ ասում։ Ուշադիր լսեք ինչ է ասում Բաղդասարովը, ուշադիր լսեք ում են խուճուճենք ուղարկել Մոսկվա։ Ինչի բուն չեք անում, ինչի իրա ստատուսի տակ ոչ մեկը նայեստ չի անում, այդ ռեկլամ չի։ Ես ինչ եմ Վազգեն Սարգսյանի նկարը այսօր էջից դրե, որտեվ ես թուլեքին առնում քացու տակ էր գցում ու ճիշտ է էտա, որտեվ պատերազմ է։ Ամբողջ վարձկանական իգիլական բանակը 2000 հոգով այսօր որ Շուշիի վրա է գալիս։ Բոլորը դեղերի նարկոտիկների ազդեցության տակ նատոյական պրոյեկցիայով դեղերով սրսկված։ Անողոք, որ մարդ սպանեն, ամենադաժան ձևով մի հատ աղ չքաշեն, ու այս աննասունը իմ զինվորին հավասարացնում է այդ լակոտ նաննամուզ եզեկի հետ, որտև Սորոսը ասել է Թուրքիային պետք է օգնենք, որ Ռուսաստանը տապալվի, դանչիկը Արցախում, Ռուսաստանը տապալում, այն աննասունը Վաշինգտոնից վնգստացող, որ ասում է Պուտին կապուտ в Կարաբախը, ու ձեր ալենչիկ, մալենչիկ, կուկուշ, լիլուշ, մումուշ, այս կեկել կոկոլի լավագույն ընկերն է։ Ինչի դրանցով չեք զբաղվում, իմ լայվի տակ մի գրեք ես ինչ ասեմ ումից խոսամ, ես չոտ կզգում ու հասկանում եմ,
Դուք չոտք զգում ու հասկանում եք ինչ պետք է արվի։ Այսով իմ զինվորին իմ ֆիդայուն հավասարացնի իգիլականի ով է լակոտ աննասունը։ Եթե բռնցրել եք սրան պահանջել եք, լավ չեք պահանջել։ Արայք Հարությունյան, չեք ուզում զբաղվել սրանով։ Մենակ օրը մեջ պետք է Սերժի դեմ, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի դեմ ինչ-որ բան գրվի, կամ ես քո նկարը տենամ, որ գեներալ Սեյրան Օհանյանը ոտքի վրա կանգնած քեզ ինչ-որ բան է բացատրում, դու էլ նստած ես, ես դուքով չեմ խոսալու քո հետ, կամ երկուսդ էլ նստած, կամ երկուսդ էլ կանգնած։ Ու այդ պահ չի եղել։ Բայց այս լակոտը Ստեփանակերտում ֆրֆրա, ինքն իրան գովաբանի ինչ-որ եզություններ, հիմա հասա Արցախի ինտերնետով միտեղ ու քարոզչությունից կարդացի, թե իբր կամավորականները ինձ խնդրել են լքել Արցախը, սմայլիկ։ Այդ սաղածն, սաղորնգած ստատուսներ, չգիտեմ միտեղ կոմենտ եմ գրել ու գրել եմ, ճիշտ եմ գրել, ինչի ակոկոլի մտքերը կրկնում, եթե ինքը բովանդակային առումով դա չի իրականացնելու, հեղինակային իրավունքները չի արգելու։ Գալիս եք այդ մի կոմենտի տակ հարցակվում եք, ինչ-որ այդեն զոմբիներ եք ուղարկում, գլենդելներից գիշերցեր եք Արտնանում են Էսյանեն, այս լակոտ աննասունի դեմ բան չունեք։ Որ ինչ, պահում եք, որ ինչ անեք։ Մի տաղեք Ստեփանակերտ, այն կանգուն է շատ հեռու ավիրված լինելուց։ Դու էլ շատ հեռու ես Հայաստանից ու Արցախից։ Ստեփանակերտի եւ Շուշիի տների մի փոքր մասն է վնասվել հրետակոծություններից, պարզապես ԶԼՄ-ները հենց այդ չնչին մասն են, ԶԼՄ չէ։ Ընտանիք ընկերներ ունենք մենք այնտեղ։ Ոնց են սիրում զոմբիները գրել, ացը զբաղվեք։ Զբաղվեք միած սրա, այս ինչը։ Այսօրվա Շուշիի երեկոյան այդ փոքրիկ հրաշքը, որ երկրի միջոցով է իրականացվում, որ երկրից է զենք գալիս, Դանչիկը ինչքան զենք է բերել, Սորոսը ինչքան զենք է բերել Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Բրիտանիան, Արմեն Սարգսյան, այդ միլիարդներից շքամն է զենք բերել Հայաստան, կարաս պատմես իմանանք, ցավը տանեմ, որ տենց հանգիստ կարաս նստես ես ինչ ինչ բաները հորդորես։ Հա, դու քո փողով այնքան զենք կարաս ունենաս ու այն ձևի այն տեսակի դու տենց մտածել ես բան Պարսկաստան, Արաբստան, Էսիաները, մի ձև կարաս անես այդ նավթի պաշարները վառվեն, որ մենք ասենք Շուշիի տակ մարտեր չմղենք։ Հա? Այս լակոտներով եք մեզ շեղում, այս լակոտը ինչ գործ ունի այնտեղ։ Ինչ է Սիմեոն Բաղդասարովը այսօր այս գրում։ Կամ ինչ են Կալենին ուղարկում այնտեղ, որ ինչ անի։ Որ հետ գասի, ես որ ընդեղ էի, ես իմ ինչ արեցի դրա համար ստեղ զենք եկավ, դրա համար հաղթեցինք։ No, դուք չկաք համազգային կոնսենսուսի մեջ։ Մենք կհաղթենք, ամեն ինչ հետ ենք բերելու, ոչ ձեր խուճուճ կոկոլ մոկոլի քարտեզով։ Ի հեճուկս ձեր թավշի, ի հեճուկս թուրք-ադրբեջանա-բրիտանական ծրագրերի տարածաշրջանում, ի հեճուկս ձեր տրուբասոս կյանքի ու գոյության, որ դուք քարշ եք տալիս սողունի պես ու այնքան ոչնչություն եք, որ այսպես ապուշություններով պետք է զբաղվեք։ Ու մեզ տանեք պառակտման, շարունակաբար մեզ տանեք պառակտման։ Միջազգային գեոքաղաքականությունից հրաժարվել էիք, ազգային անվտանգության ծառայությունը ամբողջովին ռուսական համակարգից կտրելով եք զբաղված, պաշտպանության նախարարության համակարգում ռուսական շկոլա անցած, ռուսաստանյան գեներալիտետի հետ հրաշալի կապեր ունեցող գեներալիտետից էիք ազատվում, Արցախի հզորագույն գեներալների դեմ էիք աշխատում, հա, մինչև հիմա շարունակում եք, չէ՞։ Այդ թավիշը Ոչ թե թավիշը պետք է ասի, թե ինչ անի Արցախի գեներալիտետը, այլ Արցախի գեներալիտետը պետք է թավիշին ասի ինչ անի, որտեվ չկա Արցախ, չկա Հայաստան։ Ու թքած ձեր թավիշի վրա, որտեվ ինքը իզմեր չունի, ինքը ոչնչություն է, ինքը 0, 0 կետ, 0 կետից S, 0 կետից N, 0 կետից N, 0, 0, 0։ Ու ձեր մեջ կան վերլուծաքաղաքաբանների բրդեր, որ այն ժամանակ ամեն երկրի, ամեն ղեկավարի ժամանակ այդ ղեկավարին են գովացել, որ իրանք էլ են տեսնում այդ կատաստրոֆան, որ ձեր թավշյա զառազան իրականացրել է Արցախում ու հասկանում են, որ դուք պատասխանատվությունից չեք խուսափելու։
Ու իրանք սկսում են արդեն գրել, որ օй քաղաքական, չգիտեմ, որոշ կերպարներ պետք է հեռացվեն պատերազմական իշխանական քաղաքական լծակներին նկատի ունի, դրանց ներկայացուցիչներին պետք է հեռացվեն ռազմաճակատային խնդիրներ լուծելու գործընթացներից եւ այլն, հա? Արդեն զերոնք են գրում, այտենց որտեվ покидают корабль։ Այս ինչ վիճակ է, այս ինչ ծաղրանկարչություն է։ Մենք ռազմաճակատից չպետք է խոսենք, մենք չպետք է տեսնենք բազմակողմանի քննարկումներ, ինչպիսիք մենք տեսել ենք 90-ականներին, պատերազմի ժամանակ, ինչպես տեսել ենք նույն ապրիլյանի ժամանակ, ու ոչ մեկի բերանը չի փակել։ Պետք է մի հատ նամակ Պուտինին ճիշտ գրված, ներկայացված ճիշտ անձի կողմից։ Մի անձ կա ճիշտ, որին ուզում է տեսնի Պուտինը, որի ձեռքը պետք է լինի այն ճիշտ նամակը, ճիշտ հիմնավորմամբ, ըստ որի մենք ստեղծում ենք հակահաբեկչական գործողությունները կարգավորող, կոորդինացնող միացյալ հրամանատարություն, չէ՞։ Միացյալ շտաբ պետք է ստեղծվի, չէ՞։ Իսկ սենց դուք միացյալը չէիք ուզում, դուք 97-ն էիք ցիտել, որ չգա ռուսը։ Ռուսի ձեռը ոտը կապեք, բայց ինքը միևնույնն է զենքը ուղարկելու է, Շուշին չենք հանձնելու, ոչ միայն Շուշին, ոչ մի բան չի հանձնվելու։ Իսկ ձեր Ամերիկան, ձեր Գերմանիան, ձեր Ֆրանսիան, ձեր Կանադան ոչ մի բան չեն անում։ Շատ տարօրինակ է, որ այդքան գեներալիտետ ու այս լակոտը Ստեփանակերտում սենց ֆրֆռում է։ Ու կա համապատասխան օրենսդրական դաշտը, թե Հայաստանի Հանրապետության Գենշտաբի դեպքում, թե Արցախում, որը օրենքից բխող գործողություններ պետք է իրականացնի, օրենքի ուժով այս երևույթները պետք է վերացնի, թե այդ կնիկը, որ հելնում նկարվում է, թե այս լակոտիկը, թե Ալենչիկը իր ապուշություններով հայտարարություն է գրվում, գնում է պատգամավորների հետ հանդիպի Դումայի, զենք բերող չեն իրանք, ձյաձեր չեն, հա, եւ ինչ-որ ինտերվյուներ է տալու, հանդիպումներ է ունենալու արտաքին գործոս նախարարությունում, ում հետ։ Այդ իմ երկրի պետական պաշտոնյան գնում է ու Լավրովի կամ փոխարտգործնախարարի մակարդակով ոչ մեկ չի հանդիպում, ինչի ես դու իմ երկիրը ստորացնում, որ հետո գաք, ասեք, որ Թավիշը փորձեց, բայց ռուսը չարեց, ռուսը չեկավ, որտեվ խափում եք ժողովրդին, մի նամակ է պետք է Ռոբերտ Քոչարյանը ճիշտ գրված ձևակերպումը տանի, դա պետք է նկարահանվի եւ ներկայացվի, դա պետք է լինի պետական պաշտպանության կոմիտեի ստեղծման ճանապարհով, որովհետեւ պետական պաշտպանության կոմիտեն կլիազորի պարոն Քոչարյանին իրականացնել այդ գործողությունը, մենք օրինակ հակահաբեկչական գործողությունների կենտրոն համատեղ եւ ոչ մեկ չի գա հավաքվելու Նախիջևանից Հայաստանի սահմանների մոտ։ Իսկ դուք սա ուշացնելով նախ շատ մեծ վնասներ եք մեզ պատճառում եւ մենք հաղթում ենք ի հեճուկս ձեզ, ոչ թե շնորհիվ կամ ձեր հետ։ Ի հեճուկս ձեզ եւ միևնույն ժամանակ թուրքը հետ չի կանգնում իր ծրագրերից, բայց նաեւ ռուսը հետ չի կանգնելու։ Ռուսը միևնույնն է այն ինչ բխում է իր ազգային շահերից, անվտանգության, ինքը իրականացնելու է։ Ու քանի դուք դեռ նստած եք այս իշխանական աթոռին, ինքը ձեր հետ չի համագործակցելու, вы ему не пара, որովհետև դուք այդ ամեն ինչը, որ ինքը պետքա կատարի, ինչը լոգիստիկա է, ռազմական, դիվանագիտական, միջազգային քաղաքական, միջազգային որակավորումներով քաղաքական, այդ մակարդակի, նա չի ուզում, որ ձեր մեջի դանչիկները, ալենուշները, խոճուճները, մնացած եզերը, հայվանները խոշոր եղջերավոր մանր կչղակավոր ազգային ժողովում վերընկած քպիականները, օրինակ Մակունցը, վեր կենան ու գնան ասենք ամերիկյան դեսպանատուն կամ Բրիտանիայի դեսպանատուն կամ հանդիպեն իրանց ասենք բրիտանացի կամ ամերիկացի սիրեկանի հետ, որը այդ երկրների հատուկ ծառայության աշխատող է, կարող է համատեղության կարգով Իսրայելի քաղաքացի լինի այդ անձը, ու այդ ինֆորմացիաները տրամադրի իրանց։ Ռուսաստանը եւ Իրանը իրագործելու են միևնույն է հակահաբեկչական բոլոր այն գործողությունները, որոնք ենթադրվում են իրենց ազգային անվտանգության կարիքներից, ու իրանք ձեզ չեն նայելու։ Ու ես շատ զարմանում եմ մեր հայրենակիցներ ջան, երևանցիներ ջան, ձեր ցավը տանեմ, հասկանում եմ դուք ձեր փողոց փակելու ինչ որ էйֆորիայի տակ եք, բայց 100% դուք էլ չեք շփտում։ Ու ասել որ հեսա այս կնիկը իր 13 հոգով կգնա ու ես իմ ինչ կանի ու լուրջ զենքերը ու չգիտեմ ինչերը չեք բերում, որովհետև սենց վիճակների մեջ եք, հա։
Դա հասկանում եք, ոչ թե պետքա գրես hashtag հաղթելու ենք, hashtag-ով չենք հաղթում։ Իմ իմացած Երևանը 90-ականների մութ ու ցուրտի մեջ ընկած, ինքը միաբանված ձևով Լևոնին ասեց, սխալ ես տանում այս պատերազմը, ու պատերազմից չես հասկանում, պետքա ճիշտ ձևով անել եւ այլն եւ այլն։ Այս ինչի եք սենց, այս ինչեր եք թույլ տալիս դուք։ Ձեզ համար նորմալ է, որ դուք նստած քննարկում եք, վայ տեսար, Արծրունը սենց բան է գրել, բայց կռիվները գնում է Շուշիում։ Դուք չեք կարում կոտլետը ճանջերից տարբերել, դուք ճանջ եք սիրում ուտել, ճանջ եք ուզում դուք։ Ճենջոտի մեր երկիրը։ ՆԱՏՕ-ն որտեղ է կառուցել։ Ես եղել եմ Բոսնիայում եմ եղել, Ալբանիան եմ տեսել, այդ անասուն Կոսովոն եմ տեսել, ինչ կա այնտեղ։ Հյուսիսային Մակեդոնիան եմ տեսել, բերել են մի հատ հսկայական մեծ ԵՔ ՆԱՏՕ-ի բազա են այնտեղ դրել, Ռուսաստանի դեմ ուղված։ Բազայից դուրս գեղ ու ոչ մի զարգացվածություն չկա։ Հիմնական ինվեստիցիաները հունական բիզնեսներից է գալիս, երկիր ում իրանք փնովում են։ Հունաստանը գնացել առել է, կոնկրետ գնում առնում է։ Դուք ինչ եք ինձ ուզում ցույց տաք։ Որ իմ ամբողջ տարածաշրջանը ուզում են պլացդարմ սարքեն ընդդեմ Իրանի, Չինաստանի եւ Ռուսաստանի։ Իմ երկիրը ծնվել է դառնա պլացդարմ, արա ես ձեր տիրումերը, դուք է պլացդարմի ինչերն եք, կռիսներն եք, գրասենյակային, նստելու եք, թղթեր գրեք, մակունցի իր անգլերենով փայլելու են ՆԱՏՕ-ի աֆիցերների առաջ, ինչու՞ է դա տարբերվում։ Նացիստների ժամանակվա, Մուսոլինիի ժամանակվա իրանց ծառայած կնանիքից այդ եզությունները, ֆրանսիացի կանայք, որոնք ֆաշիստական իշխանությանն էին ծառայում։ ՆԱՏՕ-ն ֆաշիզմի շարունակողն է։ Ոչ մի խաղաղասիրություն չկա, ու այդ իգիլն էլ ինքն է ծնել, ու մեծացնում է, ու փայփայում է, ուզում է գա մեզ սպանի, ու ոչ մի բան չի անելու։ Ու մակին էլ ինքը կասի, չերես Բրիտանիա, պետք չի, որտեվ գլոբալ համակարգը ռեալ պոլիտիկի դաշտում ուրիշ ձև է աշխատում, կապ չունի Բայդենը կլինի, չգիտեմ այնտեղ Տրամպը կլ, վաբշե բան չկա դրանից, տարբերություն չկա, մեզ համար չկա տարբերություն, հասկանում եք, թե Տրամպի դեպքում, թե Բայդենի դեպքում, Իսրայելը պատրաստում է պատերազմի Իրանի դեմ, Երկուսն էլ ասում են, որ նույնիսկ եթե իրենց մոտեցումները Իրանի հանդեպ տարբերվում է, որովհետև դեմոկրատներն են, որ միջուկային համաձայնագիրն են համաձայնեցնել Իրանի հետ, միևնույն է, այն ամեն ինչ վերաբերում է Իսրայելին, իրենք նույն քաղաքականությունն են տանում։ Ինչ հասկացանք։ Դժվար է հասկանալը։ Ես չեմ հասկանում, Երևանում, ոնց որ իմ իմացած Երևանը չլինի։ Մի քիչ արթնանալ է պետք, կուսակցություններին միանալ է պետք ու կուսակցություններ ջան, ընդդիմություն ջան։ Կլինի իսկականից մի հատ հավաքվեք խելքի տակ, իսկականից նեմեսիս, Արևմտյան Հայաստանը կորցնելուց հետո նեմեսիս անելը այն ժամանակ կարող է թույլատրելի էր, բայց հիմա դա ձեզ աններելի կլինի։ Որ ասում են հող հանձնողին հողիկ կհանձնենք, եկեք նենց անենք, հող չհանձնի ոչ մեկ։ Եկեք ճիշտ գրագետ քայլեր անենք, իսկականից ճիշտ գրագետ քայլեր, դրանում ինչ մի խնդիր կա, ինչ մի բարդություն կա, ես չեմ հասկանում։ Հարգելով պատերազմական, թող վերջանա, ինչը վերջանա։ Այսօր մենք Շուշին отстояли, ու ես բացեմ ռուսական մամուլը խուճուճի մասին նյութ տենա, այդ չպետք է լինի տենց բան, պետք է ամեն տեղ գրվի, Արմենիա отстояли Շուշի, ոչ թե խուճուճի վայշիլերը 13 հոգով անունն էլ էրատու, արա դուք անասուն չեք արա, sorry ես բարի համար, բայց ինչ անենք հիմա, այս մի խուճուճ հայվանու պատճառով ինք սաղ պետք է կորցնենք, էսա ձևը, նորմալ չի չէ, ինչ-որ բան այն չի չէ, շատ տարօրինակ բաներ է կատարվում, ասած ուղղակի անընդունելի է, չեմ հասկանում, ես ձեր լռությունը չեմ հասկանում, ոչ միայն չեմ հասկանում, տենց, չեմ ընդունում, մեկ վարկյան, ուզում եմ ինչ-որ մի բան կարդամ ձեր համար, այսօր Արթուր Ղազինյանն էր շատ հրաշալի ստատուս էր գրել, հրաշալի ստատուս, վերլուծություն, ու այն, որ ես ամեն ինչը Facebook-ում է կատարվում, սաղ ազգը նստել է Facebook,
Որտեվ սաղ ազգային ժողովը, սաղ կառավարությունը, խորհրդականներով ես ինչերով սաղորը նստած են Facebook-ում։ Իրանց զոմբո ֆաբրիկաները ամեն ինչ հանրային կարծիքը խեղաթյուրում են, ամերիկյան տեխնոլոգիա, բրիտանական գունավոր հեղափոխության տեխնոլոգիա է, ձևավորում են ֆալշիվի կարծիք, ֆալշ, որտեվ իրական կյանքում մարդիկ այլ կերպ ռեակցիա կտային։ Այս հոգեբանական ճնշման ազդակները, որ բոլորս պարակտված մնանք, իրար չլսենք, իրար հետ չխոսենք, չզրուցենք, ոչ մեկի չի վստահում, ոչ մեկ չի կարող ընկերության հայտ ուղարկել, առաջ նայում ենք յաներ, ավելացնում ենք, հայա։ Հիմա հայ չի, հիմա թավիշ են սաղ կապել։ Հաշտագներով պետք է ինչ-որը տենց պատե, Նիկոլին, չգիտեմ, ես իմ ինչի արա, հետով որ։ Ու հա ես բոլորինը քննադատել եմ, բայց ճիշտ եմ քննադատել, իրանց արածի համաձայն, իրանցից ոչ մեկ հող չի հանձնել, ոչ մեկ սենց բաներով զբաղվելիս չի եղել, ու զենք են բերել երկիր, ու ձեզնից շատ են բերել, ավելի շատ քան երբևէ սա հայոց պատմության ժամանակ, պրոբլեմ ունեք դրա հետ, ուրիշ ձև լուծեք, ոչ թե իրանց վարկաբեկելով, դուք ավելի շատ զենք բերեք։ Բայց հիմա նենց ժամանակը, որ բոլորս պետք է համագործակցենք, ով էլ կարա զենք բերի, հրաշալի է, ինչ մի պրոբլեմ կա դրա մեջ, որ ցույց տաս Նիկոլա ավելի զենք է բերել, դու ինչ ուզում ես արա, դասալքությունը քո մարդու վրից ռետինով չի ջնջվում։ Ինքը դասալիք է, այսօր Շուշին այս վիճակում ինքը փախած էր ման գալիս, ու մենք սաղս գիտենք որ փախած է ման գալի։ Որ գրողի ջահաննեմն է, չգիտեմ։ Հիմա սենց խոսում է, ոնց որ երեք է Արմենի դեմ խոսում, սա ոչ թե դեմ, ասում է որ Բրիտանիայի չգիտեմ այս կոմեն, էլ այսօր հելը խոսում է։ Վաղը կոկոլը հերնել եմ եզություն ասի։ Մենակ խնդրում եմ ինձնից իմ մտքերը չդնես քեզնով անես։ Այս ձեր պոակային աննասունի իբր թե որ տեսնեն քաղաքական հայացքները սոցցանցիրում վերցնեն, էս անեն, այն անեն, մի քիչ դե կպցնեն, իմ մտքերը կպցնովի չի, հիմա հայ միտքը, մշեցու միտքը։ Անց կպցնեն, վրից չկարանաս տեղից շարժվես։ Հայեցի մտածելակերպը Facebook-ի ինչ որ այտենց վերլուծությունների բան, ու այն աննասունը պոակ քշող, զոմբի քշող ասկ պարակտող, հմեկում պաշտոն է ստանալու, ինչա, բանա Հովանես Մովսիսյանը, թե Մովսես Հովանեսյանը, մի հատ եզի լակոտ կա։ Այդ սաղը թույնը, որ դու հասարակության մեջ տարածել ես բյուջեն օգտագործելով, այսպես կոկորտի տա կանգնելու, այդ սաղ թույնը, ու չկարանաս շնչես, որտեղ դու Վանոից լավ տղա չես, դու էլ այս տվի Վանոն ես։ Մեզ իրար դեմ պայս, մենք իրար չվստահենք, գեներալների գլխին խաղեր խաղաց, եզություններ անես, ինչով է զբաղված ձեր թավշյա խմբերը, որ իբր թե ձեր պոակները, որ իբր թուրքերի դեմ պետք է խոսան։ Արցախի գեներալ Արշավիր Ղարամյանի ստեղծած էջը, հայ ազգային բանակ, որ երբ որ ինքը դրել է ազգային անվտանգության քարտուղար Արցախի հանրապետության, այդ էջը ունեցել է, մտնում եք էջ, տեսնում եք, որ թուրք տազիկ աննասունների հետ հավասար, հայ զոմբուշկայքը, լակոտ երեխեք, նստել են ես ռեկոմենդացիաներ են գրել, որ ռեյտինգը ընկնի էջի։ Որտե պոակն է քշել զոմբի, դուք եզեք արա, դուք պատերազմի վաղ գեներալների դեմ ինչ ունեք, ձեր թավշյա աննասունությունը պետք է քշեք, այդ գեներալների ժամանակին անվտանգությունը սաղ երկրի Հայաստան աշխարհի պահպանած չլինեն, դուք կամպյուտերը չեք իմանալու ինչ բան է, դուք չեք ծնվելու։ Ձեզնից շատերը չեն ծնվի, եթե իրանց մեջքը թուրքին դարձրած լնեին, եթե արցախցին Արցախը լքած լներ չհաղթեր, Արցախը չի լքել։ Ես այդ իմ աչքով եմ տեսել, չփորձվեք արցախցիների դեմ ինչ որ բան անել, ու չփորձեք ասեք մեր տղեկը այնտեղ իրանց համար։ Հայաստանի բանակը կրվում է նաև եւ առաջնայինորեն Հայաստանի ֆիզիկական սահմանների անվտանգության համար։ Արցախի պաշտպանությունը յուրաքանչյուր հայի պաշտպանությունը։ Դա է նկատի ունեցել Հրայր Մարուխյանը, երբ որ ասել է սա մեր Ստալինգրադն է, ու ձեզնից ոչ մեկ սաղիտ իրար փաթաթեմ ձեր բիրջը իրար հետ, Ամերիկայի, Բրիտանիայի դեսպանատները վրից լցնեմ, ձեր թաշախուս նոր բացված Իսրայելում Հայաստանի դեսպանատունը վրեն լցնեմ, այսպես Հրայր Մարուխյանի ճկույտի եղունքի ծերի չափ, այսպես նանոբայթ չի դուրս գա ձեզնից, այդպես լկտի անասուններ եք։ Ազգային գաղափարախոսությունը խեղտեցիք 2.5 տարի, իմ էլ պետք է գնան ցենց հմեկից քշեմ, որ իշխանությունը մեղավոր չէր։ Այս պատերազմը իրանք չէին կարա կանխեն, իրանք չգիտեմ ինչ։ Բանդիմությունը մի հատ հավաքվեք,
Զոմբիներով են գալի, բա թուրքի բանակի դեմ հայկական բանակ ենք, չի ստեղծել։ Զոմբ բանակի դեմ զոմբի բանակը սարքեք, լարեք դրանց վրեքները, ես դրանց տիրոջ մայրիկը։ Գա գեներալի ու սաղ Արցախի բանակի նյութերը, Արցախի բանակի զինվորներ են, մեր հայ բանակի զինվորներ են։ Մարտունին պահող զինվորներ են։ Ինչ է գնացել այդ էջին վերընկել, report եք անում, report արեք տազիկներին, նայում ես վերևը մի հատ հայ աղջիկ, մի հատ լակոտ թավշի աննասունուհի, մի հատ ես կոմենտ ա գրել, տոշնի տակը մի հատ թուրք ա գրել, որտեղ վճարում են, զոմբի են քշում, ու այդ քշված զոմբին հմեկում հարցեր ա լուծելու մի շաբաթից, բանդիմություն, բա ինչով եք զբաղվելու։ Անդիմադիր մամուլն էլ քիչ է, ու անդիմադիր մամուլ կա, տիպը մենք հիմա ռազմական դրությունա չենք խոսալու, հետո չենք ներելու ձեզ։ Միա դուք չեք կարում հավաքվեք, որոշեք ինչ եք անելու, այս ինչ վիճակը։ Ես խի պետք է այսօր ռուսական մամուլը բացեմ, խուճուճի վրա ղժիկներ կարդամ։ Լուրջ մամուլը, փորձում են ինչ որ մի լուրջ ձևով այս ամեն ինչը ներկայացնեն։ Ու կարող է խուճուճը զոմբի քշի այնտեղ ինչ ներքին լսանի համար, այո աղջիկներ, մի բան sense անասունություններ գրան։ Բայց ռուսը դա գիտի ինչի ա գրում, դուք եք գիտեք, չէ՞ ռուսը ինչի ա գրում։ Բա հիմա դրա ժամանակն է խուճուճ։ Հիմա կարդում եմ, Արթուր Ղազինյանի ստատուսը կարդամ։ Երբ իմացա, որ Էրդողանը կոչ է արել հայ ժողովրդին դուրս գալ իշխանության դեմ եւ պայքարել իր ապագայի համար, շատ զարմացա, քանի որ թուրքերենից հայերեն թարգմանությամբ դա հնչում էր միավորվեք իշխանության շուրջ։ Չհասկացա, թե Էրդողանի ինչին էր պետք, որ հայ ժողովուրդը համախմբվի իշխանության շուրջ։ Երբ Ալիևը հայտարարեց, որ ի տարբերություն Քոչարյանի եւ Սարգսյանի Փաշինյանը հրաժարվել է տարածքները հանձնել, ես ծիծաղեցի ու կրկին զարմացա, թե Ալիևի ինչին էր պետք Փաշինյանին հերոս ներկայացնել Քոչարյանի ու Սարգսյանի ֆոնին։ Երբ Ալիևի այս տխմարությունը օտարերկրյա գործակալներն ու նրանց հեղափոխական ադեպտները հորթի հրճվանքով սկսեցին տարածել Հայաստանում, ես զայրացա։ Երբ Ալիևը հարցրեց, թե հայերին որտեղից այդքան զենք, ես ուրախացա, որ մեր թշնամին այդքան հիմար է, քանի որ եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմական հետախուզությունները շատ լավ տեղեկացված են միմյանց մոտ առկա զենքի տեսակների եւ քանակների մասին։ Բայց որ Հայաստանում կգտնվի մարդ, ով դեմքի լուրջ արտահայտությամբ եւ հեղափոխական հպարտությամբ կպատասխանի Ալիևին ու կասի, թե ով է բերել այդ զենքը, դա արդեն աղետ է, համազգային ու համապետական աղետ։ Հետգրություն, ավելի քան վստահ եմ, որ պաշտոնապես 1200 զոհված ու տասնյակ հազարավոր կենդանի հերոսները շատ բարձր դիրքից թքած ունեն, թե ով է բերել այդ զենքը։ Նրանք իրենց հայրենիքն են պաշտպանում։ Sense perfectly said, այս perfect ուղղակի։ Հիմա մենք այս կապիկ շոուներով, այս ինչ որ դանչիկային եսի մինչերով, բաներով, անընդհատ մեզ պահում են այսպես պարակտված հոգեբանորեն ոչ ազգային միասնականության մթնոլորտում պահպանելու համար։ Ամենը իրական, ասում եմ, թշնամական հատուկ ծառայությունների մշակված հոգեբանական ճնշման մեխանիզմ է։ Իրենք հետամուտ են իրենց շահին, իրենց British Petroleum-ին։ Եվ մենք դրա շուրջ հավաքվելու փոխարեն, դրա դեմ բոլորս ուղղվելու, ընդ որում ճիշտ կառուցողական լոբիստական ճանապարհներով։ Փողոց փակելը չի լուծում այդ հարցը։ Մեզ հարկավոր է, որ թուրքը ադրբեջանցուն չկարողանա զենք բերի։ Որ Իսրայել ադրբեջանցուն չկարողանա զենք վաճառի եւ կամ երկաթյա գմբեթ հակաօդային հակարդերային օդային պաշտպանության համակարգը վաճառի։ Ադրբեջանցին այդ զինատեսակների դիմաց վճարում է նավթով։ Ադրբեջան չկա այլևս, ինքը ամբողջովին թուրքական տիրապետության տակ է, ռեսուրսները եւս։ Բայց այդ համակարգը սերտաճման ստեղծված է բրիտանական ծրագրով։ Շատ էժան նավթ գնում է Թուրքիա,
Թուրքիան դրա դիմաց բերում է ինչ-որ բեսպիլոտնիկ եւ այլն, որտեղ իր տնտեսական իրավիճակը երկրի ներսում, մյուս լայվերում շատ եմ անդրադարձել այդ համակարգը ինչպես է աշխատում, հա, ինքը սնանկացած վիճակում է ապրում։ Նավթային պաշարները այրելը նաև եղել է Ռուսաստանի Դաշնության տակտիկան Սիրիայում, նույն Թուրքիայի եւ Թուրքիայի կողմից հովանավորվող ահաբեկիչների, 3 ահաբեկչական կազմակերպությունների դեմ գործողություններում, ինչպես նաև Ամերիկային եւ Բրիտանիային էլ դաս տալու, այստեղ էլ նույնը կարող է լինել, բայց պետք է լինի ճիշտ հրամկազմը, չէ՞, պետք է լինի համագործակցային առումով ճիշտ մարդիկ, ովքեր իսկապես միասին ունեն երկար տարիների գործող, օպերատիվ, համակարգող կապ, իրապես, մարդիկ, ովքեր կես բառից են իրար հասկանում, Ռուսաստանի Դաշնության ռազմաբազաները Սիրիայի տարածքում իրագործում են արդյունավետ հետևանքներով գործողություններ, որովհետև համակարգում են դրանք, ոչ միայն Սիրիայի կառավարական բանակում ռուսական կրթություն ունեցած, ռուսական ռազմական կրթություն ունեցած եւ ճանապարհ անցած մարդկանց հետ, այլ նաեւ նույնը վերաբերում է նույնիսկ Իրանի Իսլամական Հանրապետության այնտեղ ներկա որոշակի կոնտինգենտին։ Այսինքն պետք է լինի 100%-անոց վստահելի համաձայնեցված գործողությունների տանդեմ։ Ներկայիս ռուսական ռազմական իշխանությունը հայկական քաղաքական իշխանության հետ չունի այդպիսի տանդեմ։ Սիրիայում նա այդպիսի խնդիր չունի։ Կան որոշակի հետաքրքիր հարաբերություններ, գեոքաղաքական, բայց նրանք ընդունակ են դրանք իրար մեջ կոնստրուկտիվ ձևով լուծելու։ Դուք ինձ ասեք, ինչպիսի կոնստրուկտիվ ձևով կարող է Ռուսաստանի Դաշնությունը նման օրինակ սցենարով լուծել այս կամ այն խնդիրը ներկայիս հայկական քաղաքական եսակենտրոն, եսապաշտ, միանձնյա բռնապետական իշխանության հետ։ Դա հնարավոր չի։ Եվ դա ամենամեծ եւ թիվ 1 խոչընդոտն է մեր վերջնական հաղթանակին բերելու նույն այդ կոնցեպտով նոր պատերազմ, նոր տարածքներ, պատերազմը սկսել է, բայց նոր տարածքներ, բայց ոչ նոր տարածքներ նատոյական բրիտանական քարտեզով, հարգելի ՊՆ։ Որ ասում ենք նոր տարածք, ես կասեմ հին տարածք, ես կասեմ Արևմտյան Հայաստան, ես կասեմ Արցախը եւ իր շրջակայի 7 շրջանները, մեր ազատագրած, որոնք մեր անվտանգության գոտին են։ Եվ մենք միակը չենք այս ռազմավարությամբ, դա դասական ռազմական ստրատեգիա է, չէ՞։ Բա ոնց ուրիշ պետք է աշխատեն, ում հետ պետք, դուք պատկերացնում եք ռուսական հրամկազմը ինչ որ մի գենշտաբի բունկերում, որտեղ ներկա է խուճուճը։ Կա տենց բան։ Ոչ թե որտեղ խուճուճը կինա կամ այնտեղ կան կին հերոսներ կան Ռուսաստանում, որ խուճուճը ոնց ասեմ, իրանց չգիտեմ ինչի ծայրը չարժի։ Բայց իրանց պետք է ինչ որ մեկը, որը Ռուսաստանում էլ, Ուկրաինայում էլ, Վրաստանում էլ 5-րդ Շարասյան հետ ակտիվ կապերի մեջ է։ Այդ տիկինը դեռևս գարնանը գտնվում էր ճամփորդություններում, Բրազիլիայում, Բալթյան երկրներում, որտեղ հանդիպում էր Ռուսաստանի դեմ կոնկրետ աշխատող Բալթյան երկրների ղեկավարների, նրանց արտգործնախարարների հետ էր հանդիպում։ Կարող է մեր երևանցիք, մեր ժողովուրդը, որ փողոց է փակել, չգիտեմ, դուք զոմբիացած եք կամ հիպնոսացած եք, դուք չեք կարողանում այդ գործողությունների եւ այսօր կատարվածի միջև պատճառը հետևանքային կապը տեսնել, չգիտեմ ինչու եք դուք դա հերքում։ Բայց գնալ Գրիբավսկայտեի հետ հանդիպել այդ երկրի արտգործնախարարի հետ, որոնք ամեն երկրորդ օրը, ամեն իրենց երկրորդ սոցիալական ցանցերում հայտարարությունը ուղղված է Ռուսաստանի Դաշնության դեմ, ու հետո այդ նույն կնոջ հետ պատկերացրեք նույն բունկերում լինի Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գենշտաբի հրամկազմի ինչ-որ ներկայացուցիչ, ոչ, որտեղ ի տարբերություն մեր թմբիրի մեջ գտնվող ժողովրդի, պետականաշինության շատ մեծ ավանդ ունեցող ռուս ժողովուրդը չի սիրում, որ իր գեներալիտետը իրենց ազգային անվտանգությունը կախում է անհայտ իզմերից զուրկ ինչ-որ գիլոտինի տակ ու գնում ստեղ ընդեղ էս ինչ ռեգիոնը, որի իշխանությունը իրեն չի էլ ընդունում ու այսենց էրատոյի պես էս մի երկրի կողմից նշանակված, այն մի երկրի դեմ աշխատող, չգիտի որ գահին նստի, որ աթոռին նստի, ասում է իզմեր չունեմ, համ քո հետ եմ, մի օր սրա հետ եմ, մի օր նրա հետ եմ, մի օր էս թագավորի հետ եմ, մի օր այն թագավորի հետ եմ, իրան պետք չի դա։
Ռուսաստանի Դաշնությունը ունի այն աշխարհագրական տարածքը եւ ֆեդերալ վարչական համակարգը, որն ունի այսօր, որովհետեւ ինքը Իզմիրից զուրկ չի եւ բյուզանդական մշակույթի շարունակող է։ Իսկ Բյուզանդիան դա մի բան է, որը թքած ունի Հռոմի վրա։ Ու ինքը չի ոչնչանալու։ Just because NATO-ն է տենց վիզ դրած ու NATO-ի ընդհանրապես խաչակիրների եւ մյուս արշավանքները այդ սա եղել է Բյուզանդիայի արչեւ ունեցած իրանց կոմպլեքսներից ու թուրք վարձկաններին իրանք այն ժամանակ էլ իրանց բարբարոս ցեղերով, վիկինգներով, իրանց գերմանական tribe-ներով ու չգիտեմ այդ գալերով ու մյուսներով եւ այլն չերես Վատիկան սպանսերի ռվեցին արել որ կան Բյուզանդիայի հերն անիցեն, որտեղ խաչակիրները չեն կարում։ Ռուսաստանի այսօրվա դաշնությունը ունի դավանաբանական ռազմավարություն նաև ոչ միայն ռազմավարական, ոչ միայն գեոքաղաքական գլոբալ, ինքը դավանաբանական ունի, դուք լավ չեք հետևել, դուք զբաղված եք ալենի պես ապուշ ստատուսներ գրելով Պուտինի դեմ, Ռուսաստանի դեմ, բայց Ռուսաստանի դաշնության պատմությունը առհասարակ Չեչնիայի պատերազմը զակատ անելուց Բիրիզովսկիին ճամփելուց հետո, ընդ որում Բիրիզովսկին էր անդադ այդ նիկոլություն էր անում Չեչնիայում։ Այն ինչ որ խոճուճն է այսօր անում Արցախում, Բիրիզովսկին անում էր ուղղակի տիեզերական մասշտաբի ողբերգության աստիճանի։ Դուք եկեք սորոսական ապուշությունները դրեք մի կողմ, պրոստը ուսումնասիրեք Չեչնիայի երկու պատերազմները, ուսումնասիրեք բոլոր մանրամասներով, ոչ թե 5-րդ Շարասյան գրառումներով, ռազմական գործողությունների առումով։ Ընդհանրապես ռազմական գործողությունների, անվտանգության ծառայությունների տեսանկյունից, երբ որ ուսումնասիրում եք այս կամ այն էտապի պատմությունը, դա ամենաանաչառ որակավորումը ձեզ կթույլատրի իրականացնել այդ պետության ռազմավարությունը հասկանալու առումով, որտեղ ինքը չունի քաղաքական որոշակի ուղղվածության վերապահումներ։ Այդտեղ միակ իզմը за родину за победу։ Հայրենիք։ Ինչ է հայրենիքը մեզ համար։ Աննա Հակոբյանը ասում էր, որ մեր զինվորները զոհվել են հանուն ոչինչի, իմ հայրենիքը ոչինչ չի, ոչինչը դու ես, ոչնչությունը ես դու ու քո այես ապուշ էրատոնա։ Էրատոն ամենավոչնչություն հայոց թագուհին է, որ երբևէ կարելի էր ընտրել։ Ու մենք քեզ էլ քո մարդուն էլ չենք վստահում։ Ու դու ես հավասարման մեջ ընկել ես, որտեվ դու ամբողջ գտալ ես, եկել խառնվել ես պետական գործին, ու դրա համար մենք ստիպված ենք քո մասին խոսել, քեզնից զզվելով, քո արածից զզվելով, ոչ անձամբ, քո այս ամեն ինչը, ու հասկանալով դրա ակունքները եւ այլն։ Լավ ուսումնասիրեք, որ հասկանաք ինչ բան է Ռուսաստանը, ու ոնց է պետք իր հետ աշխատել։ Ու մի փորձեք մի ոտով լինել ամերիկյան դեսպանատանը, այդ ոտքի վրա կրել ժուչոկներ, քայլող ժուչոկներ, մյուս ոտքով իբր թե Մոսկվա մտնել ու սպասել թե Մոսկվան հարիֆա հեսա բանալիները ձեզ կհանձնի։ Okay? Սա էր այսօրվա լայվը, հուսամ ինչ որ ձեր ունեցած հարցերի, հոգսերի, հույզերի պատասխանեցի։ Ես էլ ձեզնից եմ շատ մեծ ուժ ստանում, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Նամակներին չեմ պատասխանում, մեծ մասը կարդում եմ, որովհետև իմ մեսենջերը սիրում են կարդալ Թավշյա հնարամիտ ապուշները հովանավորված ամերիկյան դեսպանատան տրամադրած միջոցների կողմից տեխնիկական, բայց ես Սիրիայի պատերազմն եմ այսպես քննարկել, քննադատել, հրաշալի անգլերենով ստատուսներ էի գրում, ինչից վատացել էին որոշ ամերիկացիներ, բայց ինչքան դուք վատանաք, այնքան ինձ ու իմ երկրին շատ լավ ալնելու, այնպես որ վատացեք նամայոս դարով երեխեք ջան, աջողություն ձեզ, մերսի։